Բոլորիդ բարի օր, շուտվանից դուրս չեմ եկել եթեր այս էջից, ասենք, որ այս էջում մեզ ունեք ահագին ընկերներ, քույրեր և եղբայրներ, 25,000 ընկեր և պատպիշիկ, ովքեր ահագին տարիներ մեզ հետ միասին օգնում են, աջակցում են Հայաստանին, հայ ժողովրդին, սկզբից կուզենայի ես շնորհակալություն հայտնեմ բոլորիդ, քանի որ չի եղել մին հոգի, ով ինձ վրա պատպիս կայա արվել, ով մեզ հետ շփվել է, մեզ հետ ընկերություն արել և այսպես ասած դավաճանել է մեզ, դա շատ կարևոր է, բարև բոլորիդ, բարև, և այս կապակցությամբ ուզում եմ ձեզ բոլորիդ շնորհակալություն հայտնեմ, ձեր բարի խոսքերի համար, ձեր աջակցության համար, Ժաննա, բարի երեկո, Ժաննա ջան, Քոյրիկ ջան, Արտուր ջան, բոլորիդ բարևներ, Արմեն Գյումուշյան, Գայանե Արաքելյանն ամտել, նայում է մեր եթերը, և ես շատ եմ գնահատում բոլորիդ աջակցությունը, բոլորիդ հավատը, և մենք ձեզ հետ միասին 2018 թվականից արդեն մեծ ճանապարհ եք անցել, և այդ ճանապարհը անցնելով մենք ահագին տեսանք ինչքան ունենք թշնամի, ոչ թե մեր անձնական թշնամիներն են դրանք, այլ պետության թշնամիներն են, Հայաստանի թշնամիներն են և հայ ժողովրդի թշնամիներն են։ 2018 թվականից մենք բարձրացել ենք շատ խոշոր հարցեր, շատ լուրջ հարցեր, նաև դրա մասին, որ մեր ազգի մեջ ահագին մեզ դավաճան ունեք, և սա է պատճառը, որ կներեք մի հատ բիզվուչն անեմ, ես մենք չլսենք էլի, բարձրացել եք ահագին հարցեր, որը նաև մի կողմից սա օգնում է Հայաստանի, մի կողմից ահագին մարդիկ, ովքեր գտնում են, որ իրանք են մեղավոր մեր խնդիրների մեջ, իրանք նեղանում են, և ինձ միշտ հույս է եղել, որ այս մարդիկ նկատողությունները կլսեն և Աստուծուն կդիմեն, որ իրանց մեղքերը Աստված ների, բայց ցավում եմ, որ ահագին բաներ է կատարվում, բայց ունենք մեզ մարդիկ, ովքեր շարունակում են մտածել, որ իրանք ճիշտ են, որ իրանց ոչ մի խնդիր չունեն, և իրանք այսպես ասած ավելի ուժեղ են և կարևոր, քան թե երևի դաժե Աստված։ Սա այն սխալն է, որի պատճառով մենք այսքան տարի պատժվում ենք Աստուծո կողմից, և սա այն սխալն է, որի պատճառով մենք կորցրել ենք Ղարաբաղը, սա շատ կարևոր է, որ մենք բոլորս հասկանանք։ Նորից ու նորից բոլորիդ բարի օր, ով մտնում է եթեր, ով նայելու է երեկոյան, կամ առավոտը, կամ գիշերը, բոլորիդ ես ուրախ եմ տեսնել, ովքեր լսում են, նայում են իմ եթերներս, նաև յութուբյան ալիքներում ունեք ահագին ընկերներ, Արծում ջան բարև, Մագդալինա պրիվետ, դոբրի վեչեր, Նարինե Սարգսյան, Կարինա Ավակյան բարև ձեզ, և տեսեք խնդիրի ինչումն է, մենք պետք է հասկանանք ընդհանրապես լրագրողի և բլոգերի աշխատանքը, եթե լրագրողը ինչ-որ հաղորդում է, այսպես ասաց կցում իրա էջը, և այդ 10 և 20 րոպեիվա ընթացքում ահագին փաստեր է տալիս ինքը, Գայան է բարի երեկո, ուրեմն այդ փաստերը խոսում է ինչ-որ հանցագործության մասին կամ ինչ-որ սխալների մասին, ճիշտ է, ճիշտ է, դե տեսեք, փաստորեն մենք պետք է հասկանանք, որ 6-րդ տարին մենք հաղորդումներ ենք անում, 6-րդ տարին մենք ահագին փաստեր ենք տալիս, և մի անգամ չի եղել, որ ինչ-որ լրագրող կամ ինչ-որ բլոգեր դուրս գա եթեր, և ասի, որ իբր ես սպում եմ, այսինքն մենք այս փաստը պետք է ֆիքսենք, որ 6-րդ տարին ես աշխատում եմ, 6-րդ տարին ես որպես լրագրող, որպես բլոգեր հայտնաբերում եմ և պատմում են տարբեր փաստերի մասին, և բոլոր նրանք, ովքեր Ղարաբաղից կամ Ռուսաստանից, իսկ ես հիշեցնեմ, որ մեծամասնության 98% այն մարդիկ, ովքեր իմ դեմ են խոսում, դրանք ապրում են Ռուսաստանում, Ղարաբաղում, կամ այլ Հայաստանի դաշնակներն են, ինչ-որ փոքր սենց խմբեր, քոչարյանական, սերժական, բոլորս դրանք
ոչ մի բան չունեն ասելու իմ փաստերի դեմ։ Սա շատ կարևոր է, օրինակ Սամվել Կարապետյանի մասին 20 րոպեանոց հաղորդում ա դուրս եկել։ 20 րոպեվա ընթացքում ես ահագին փաստեր պատմեցի Տաշիր Սամոյի մասին։ Ու մեկը դուրս չեկավ, ասի ինչ որ փաստը, որը ես ասում եմ, սուտ է։ Սա շատ կարևոր է, այսինքն մեկը չկա, ասի Ռոմանը սուտ է ասում։ Եվ քանի որ Ռոմանը ճիշտ է ասում, այս մարդիկ չգիտեն ինչ անեն, որ այդ տեղեկությունները դուրս չգա։ Այսինքն ինչի են իրանք հարձակվում և կոպտում և ստում, քանի որ իմ ասացներս 6-րդ տարին ճիշտն է, և ճշտի դեմ իրանք ոչ հիման չեն կարում ներկայացնեն, և փորձում են անեն այն, ինչ արել են այս վերջի 35 տարին, այսինքն ճշտի դեմ իրանք հանում են կեղծեր, կեղծիկներ, և իրանց թվում է, թե եթե իրանք, և դա շարունակում է 6-րդ տարին, իրանց թվում է, թե եթե իրանք ստերպ չեն, մարդկանց ստերպ պատմեն, ինչ որ մարդ ասելու է, չէ, ես էլ չեմ շփվում կամ էլ չեմ լսում ռոմանին, տեսեք, ես վերջի երկու շաբաթը շատացավ իմ հետևորդներս, այս ահագին մարդիկ ինձ վրա նորից պատպիսկա եղան, սա շատ կարևոր է, քանի որ ինձ համար ամենակարևորը նա է, որ իմ ասած խոսքերը, իմ նյութերս տարածվի ավելի շատ, և մենք տարածենք դա, որպեսզի մարդիկ լսեն իրականությունը, դա ինձ համար կարևոր։ Եվ քանի որ ես անկախ մարդ եմ, ես ոչ նախարար եմ, ոչ կուսակցություն եմ մտնում, ոչ օլիգարխ եմ, այն ամենը, ինչ գրում են իմ մասին իրանք իմ դեմ, խնդիրը նրանում է, որ իրանք փաստորեն պատերազմ են անում, հա, պատերազմ են կազմակերպել իրանց մեջ լրագրողի հետ, բլոգերի հետ։ Բայց չէ, որ բլոգերը խոսում է օլիգարխների մասին, խոսում է Գարեգինի մասին, խոսում է Ռոբերտ Քոչարյանի մասին, Սերժ Սարգսյանի մասին և այլն, հա, դոնոս պրիվետ։ Սա է շատ կարևոր։ Ես դա ասեցի դրա համար, որպեսզի դուք հասկանաք, ինչքան է անիմաստ իրանց քայլերը, և ես արդեն 6 տարվա ընթացքում այնքան պատերազմ տեսա, որ արդեն զակալքի մեջ եմ, այսպես ասած պատկերացրեք, որ ոչ մի ձևի չի ազդում ինձ վրա, ոչ մի կեղտ, ոչ մի սուտ, առաջ, ասենք մի 3-4 տարի առաջ երևի մի քիչ նեղվում էի, ասում էի, ինչի են ասում սենց, հիմա ես մի հատ փաստի առաջ կայնեցի, որ ընդհանրապես ես ուշադրություն չեմ դարձնում դրան, և անհնարին է, որ ուշադրություն դարձեմ, քանի որ իմ մեծ խոշոր քանակի հետևորդները, ընկերները, եղբայրները և քույրերը, իրանք այնպես են կայնած իմ մոտ, տեսեք քանի տարի, որ ամեն հարձակումից հետո ավելի շատ են սիրում, ավելի շատ են աջակցում, ավելի շատ են պատրաստ օգնել, սա մի հատ հետաքրքիր երևույթ է, հա, հետաքրքիր երևույթ, ասեմ, որ մենք կարանք մեր թշնամիների դեմ շատ ուժը խփենք, տեսեք, Սերժ Սարգսյանի եղբոր տղերքը, Հայկ Սարգսյանը և Նարեկ Սարգսյանը, դրանք երկու հատ մի հատ հանցագործ կեղտեր են, հա, այսօր ես պոստ գրեցի հարցերով, բայց դու գիտեք, որ իմ ամեն հարցականս դա վասկլիցած ընեզնակ, ես հարցեր տվեցի, Հայկ Սարգսյանը արդյոք Ղարաբաղից այդ Դավիթին փող ա տվել, օրինակ 120 000 դրամ տեղափոխել ա թե ոչ, և այլն, բայց հավատացեք, որ Սաշիկի տղաները մի օր իրանք չեն լրում, իրանք ամեն օր աշխատում են կառավարության դեմ, իշխանության դեմ, պետության դեմ, քանի որ իրանք կեղտեր են, իրանք հանցագործ են, և Սաշիկի երկու տղան այն տղերքն են, ով այս հայրենիքի համար ոչ կրվել են, որ ոչ մի օր բանակ են կայնել, հա, երկու հատ կեղտ, ովքեր Սերժի Սաշիկի ժամանակ մտածել են, որ իրանք կարան Հայաստանում, Երևանում հարցեր լուծեն, իսկ հիմա իրանց հանեցին կեղտ, երկու հատ կեղտ, երկու հատ կեղտ, ովքեր պայքարում են լրագրողների դեմ, բլոգերների դեմ, դրանց դեմ, ովքեր պետության կողմինա, քանի որ մենք սկզբից պետության կողմին ենք և կառավարության կողմին ենք, այո, քանի որ մեր կառավարությունը ավելի լավն է, քան թե հին կառավարությունը, 1000 անգամ ավելի լավն է, և մենք իրանց աջակցել ենք և աջակցելու ենք, և բոլոր նրանց, ովքեր չեն ուզում դրան դա որ լինի, մենք իրանց աչքը հանելու ենք, այնպես որ ոչ մեկ թող չմտածի, որ ես կարող ա մի քայլ գնամ հետ։ Ինչ մնաց
Կառավարության մասին, եթե մենք խոսում ենք եւ խոսում ենք մեր նախարարների մասին, ով է ինձնից շատ իրանց քննադատում, ոչ մեկ, բայց տեսեք, իմ քննադատությունս, ես նաեւ, այսպես ասած, գովում եմ եւ քննադատում եմ, ինչի, քանի որ մարդիկ ամեն տան ամուսին, կին, հա, տղա եւ աղջիկ ունեն լավ կողմեր, եւ այն մարդը, ով լավ կողմեր ունի, նաեւ ունի ինչ-որ սխալներ, որը հնարավոր չէ, որ չլինի, քանի որ դու ապրում ես մի հատ պետությունում, հա, որը սահման ունի Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, Իրանի հետ, Վրաստանի հետ, եւ Ռուսաստանը մեզ վրա ճնշում է, եւ այս պայմաններում շատ խոշոր մեծ աշխատանք, որը կատարում է մեր կառավարությունը, սա հասկանալի է, որ սա շատ դժվար օրերն ենք մենք ապրում, եւ ընդհանրապես դուք դեռ մեկ օրից օր ինչքան է վատանում վիճակը, եւ սա մեր ուզածը չի, սա մեր երկրի ուզածը չի, մեր ժողովրդի ուզածը չի, սա այն վիճակն է, որը մենք չենք հորինել ձեզ հետ միասին, հա, որը մեզ վրա, այսպես ասած, գրուզիտ են արել 88 թվականից, եւ չկա կասկած, որ դա արել է Ռուսաստանը, Ռուսաստանը, որը տեսնելով, որ Հայաստանը կործրել է Ղարաբաղում իր ատները, ես ինչի մասին եմ դենց ասում, քանի որ հայերը ապրում են Ղարաբաղում 1000 տարիներ, այո, այսօր Ղարաբաղը Ադրբեջանի տարածքն է, եւ Հայաստանը դա ընդունում է, եւ մենք ոչ մի բան դրա մասին չենք ասում, բայց մենք պետք է հիշենք, որ հայերը ապրում են 1000 տարի Ադրբեջանում, հա, Ղարաբաղում, ո՞ն է Ղարաբաղը, Ղարաբաղը 300 տարի եղել է Պարսկաստանի սաստավում, եկեք հիմա հասկանանք, այսօր փաստորեն ամենամեծ իրավունքը, ով կարա ասի Ղարաբաղը Իրանն է, պարսիկներն են, այսինքն Իրան, հա, մենք պետք է սա ֆիքսենք, եւ նաեւ Բաքու քաղաքը եւ Երևան քաղաքը եղել են 300 տարի Իրանի կազմում, բայց տեսեք, Իրանը պարսիկները հարգում են բոլորի սահմանները, քանի որ այս մարդիկ 1000 տարիներ ապրել են այս տարածքում, հիմա տեսեք, մարդիկ դուրս են եկել իրանց տներից, Ռուսաստանը դրանից հետո, տեսնելով ինչ ցավ է տանում Հայաստանը, ինչ մեծ խնդիրներ ունեք, նորից ու նորից ճնշում է Հայաստանում, նորից ու նորից ճնշում է, ամեն անգամ խոսելով շատ կոպիտ, ամեն անգամ նայեզդ անելով, շանտաժ անելով, ճանապարհը փակելով, ուզենա կարա գազը փակի, ուզենա կարա մեզ համար մեծ խնդիրներ ստեղծի, դրա համար ես շատ եմ զարմանում, երբ առանձին մարդիկ ասում են, Փաշինյանը պետք է լինի ավելի կոպիտ, Փաշինյանը պետք է լինի ավելի կոնկրետ, Փաշինյանը պետք է լինի ավելի ձերսկի, հա, դու միշտ մտածի, որ դու կարաս արդյոք լինես ձերսկի այն մարդու հետ, ով օրենքի վրա թքած ունի, իսկ Ռուսաստանը այսօրվա, Ռուսաստանի իշխանությունը թքած ունի օրենքի վրա, իսկ մենք ասում ենք, ժողովուրդ ջան, մենք պատրաստ ենք ապրենք այն օրենքներով, որը հարգում է աշխարհը, մենք չենք կարա ապրել այլ օրենքներով, որը հարգում է Ռուսաստանը, եւ այն առանձին հայերը, մանավանդ Ղարաբաղից, հա, կամ էլ Ռուսաստանից, ովքեր սովորել են կներեք ուրիշի տանձի տակ նստեն, որպեսզի գլխին անձրև չկա, եթե իրանց դուր չի գալիս Հայաստանը, իրանք իրանց շորերը հավաքում են եւ սրբում են Ռուսաստան, Պուտինի հետ ապրեն, Հայաստանում 2018 թվականից խոսքի ազատություն է եւ դեմոկրատիա, այսօր ահագին մարդիկ, ում ես կպել եմ եւ շարունակելու եմ կպել հանցագործ Ղարաբաղից, երբ իրանք տեսնում են, որ ինձ վրա ինչ-որ մեկը հարձակվում է, իրանք կիսվում են, դասեք ռոլիկա դուրս եկել, որ իբր ինձ բռնել է ԱԾ-ն եւ իբր ես գործակալ եմ, խնդրելս եկավ, ժողովուրդ ջան, ես ոչ պաշտպանության նախարարությունում եմ աշխատել, ոչ նախարարություններում եմ աշխատում, ինձ ոչ մի դոկումենտ չունեմ, եւ կառավարությունից իսկ կյանքում մի հատ լուր չեն տվել, ես եմ տալիս ժողովրդին եւ կառավարությանը եւ բոլորին նորություններ, ինձ նորություն ոչ մեկ չի տալիս, եւ սա պետք է հասկանալ, այսինքն ես ոչ մի դոստուկ չունեմ, ոչ մի դոկումենտի, ես ինչ կարեմ գործակալ լինեմ, եւ ցավում եմ, որ առանձին էշեր ունեք եւ համբալներ, ովքեր չճանաչելով երևի հավատում են տենց բաներին, եկեք չմորանանք, որ պատերազմից հետո նոյեմբերի 16-ից մենք
Օգնել ենք 1000-ով համարյա 400 ընտանիքի։ Ես իմ ընկերներից հետ մտել եմ համարյա 1400 ընտանիք։ Ես իմ հետևորդներից հետ միասին օգնել եմ 600-ից շատ, հիմա պատրաստում եմ այդ հաղորդումը, դղտոչնի կացիֆրան, 600-ից շատ $1000, մենակ կոնկրետ մինչև վերջի կոպեկը հասնա մեր տղաներին, զոհված ընտանիքներին, վերավոր ընտանիքներին, էլ չասած ինչքան ինձ են օգնել, դրա մասին էլ եմ ես գրելու և հաղորդում անելու։ Դրանք, ովքեր հետևել են ինձ, տեսնելով, որ նոյեմբերի 16-ից, որ օրա եղել, որ մենք մտել ենք 8 զոհվածի ընտանիք, օրա եղել, որ մենք մտել ենք 10 ընտանիք, և իմ խմբի մեջ բոլորը, օրինակ Արփինե Պետրասյանը ամենաշատն ա գնացել այդ զոհված ընտանիքների, իր ամուսինը Լովան, այդ երկու հոգին ընկել են հիվանդանոց, Լովայի սիրտն են ապերացիա արել, Արփինեին են ապերացիա արել, և հավատացեք, որ այդ պատճառով, քանի որ 5-6 ամսից հետո իրանք հիվանդացել են, ես ընկա հիվանդանոց, բայց շարունակում էի գնալ զոհված ընտանիքներ, եղել է դա պանիչսկի ատակա, այսպես ասած պսիխիչսկի սենց հիվանդություն, որը մտածում ես, թե դու քեզ վսյո վերջացավ, դու մերնում ես, քանի որ այնքան մարդ տուն ես մտնում, զոհված է, որ դու ցավով լցվում ես, և այն մարդիկ, ովքեր հետևում են իմ հետևից, տեսնելով 1400 զոհվածի և վերավոր ընտանիք, էլ չեմ ասում ինչքան մանկապարտեզ, ժողովուրդ, դրա մասին բաբշի չեմ խոսում, իսկ այն մարդիկ, ովքեր միամիտ են, չեն հետևում մեր աշխատանքին, և առանձին մարդիկ, ում ես կպնում եմ, տեսեք, դու ում կպնում ես, չէ, օրինակ Քոչարյանա կանա, հետո Գայանե անումավքին կա, այդ կինոթատր հայրենիքի մոտ, բանդինք ասեց, դրան հետևից մենք նայում ենք, ադմինիստրատորը հյուրանոցում, Սերժի Պլիմյանիկները, Ղարաբաղի աֆիցերները, ովքեր սպանեցին մեր հայերին մարտի 1-ին 2018-ին, Ասկերանի քաղաքապետը, Ալյոշան, չգիտեմ ԱԱՑ-ի աշխատակիցները Ղարաբաղի, ում կպել եմ, ում մասին ես ասել եմ, չէ, ովքեր են իրանք, դրանք բոլորը, կներեք ես բարի համար կնանիքների դեմ եմ ներողություն խնդրում, այդ բոլոր բոզի տղերքը մտածում են, թե եթե ինչ-որ մեկը սուտ է իմ մասից գրել, իրանք կիսվելու են և իրանք ինձ տապալալու են, բայց ես խնդալիս գալիս է, քանի որ կոնկրետ Ղարաբաղի հանցագործները արդեն տապալվել են, քանի որ ես ձեզ ասեցի, որ չկա ավելի մեծ պատժել Աստուծո կողմից, քան շպրտել մեզ Ղարաբաղից, և ինձ հույս է եղել, որ դրանից հետո մեր Ղարաբաղի եղբայրները և քույրերը ինչ-որ մի բան կհասկանան, ասեմ, որ մի մասը հասկացել է, չեմ կարող ասեմ, ոչ մեկ չի հասկացել, բայց այն մարդիկ, ովքեր մարդ են սպանել, կրակել են մեր հայերի հանդեպ, դավաճանները, իրանք չեն փոխվելու, իրանք ոնց եղել են հարամշուն, տենց էլ մնալու են, ես սա ցավալի փաստա, և հարամշան համար լրագրողը, ով իրականության մասին պատմում, ինքը գտնում է, որ լրագրողը պետք է լրի, բայց ոչ մեկ Ռուսաստանի հայերից և Ղարաբաղցիները, Ղարաբաղի հայերը, դուք իրավունք չունեք գաք Հայաստանում և ասենք, որ մենք պետք է ապրենք Պուտինի օրենքներով, կամ ձեր կեղտ ձեր չինովնիկների օրենքերով, քանի որ 35 տարի Ղարաբաղում և մի չիմա Ռուսաստանում մարդիկ են սպանում, մի խոսքի համար դատում են, մի խոսքի համար կրակում են, դա չի լինելու Հայաստանում, եթե ինչ-որ Ղարաբաղցի ուզում է այդ օրենքով ապրի, շորերը հավաքում է ու գնում է ապրում է Ռուսաստանում, ստեղ ձեր տեղը չէ, եթե դուք ուզում եք մարդկանց ստրուկի մեջ օգտագործեն և այլն այլն, և այն առանձին մարդիկ, ով ուրիշի վատն են ուզում, ես ուզում եմ հիշեցնել, որ մի քանի տարի առաջ ադրբեջանցները կրակեցին Երասխի վրա և զոհվեցին 3 Հայաստանի զինվոր, ուզում եմ հիշեցնել, որ Ղարաբաղի մեծ մասը պոստեր էին գրում, ապագա կա, ապագա, դա գրում էին Ղարաբաղցիները, ապագա կա, տեսակ, ապագա կա, ես գրեցի իրանց, ասեցի մի գրեք տենց բաներ, մեզ երեկ հատ զոհված տղա ունեք, դուք ոնց եք տենց բաներ գրում, ոնց կարելի է ուրախանալ
Երեք զոհվածի վրա, ովքեր զոհվել են երանցքում։ Մենք իրավունք չունենք ոչ մի դեպքում ուրախանանք, երբ մեր զինվորի գլխից մի հատ մազ է ընկնում։ Կապ չունի Ղարաբաղից է, ինքը երասխից է, բայց երասխում երեք տղա զոհվեցին և ստրանք ինքան էին ատում Հայաստանի կառավարությունը, ինքան էին ուզում, որ վերադառնա Ղարաբաղյան կլանը, որ ասում են ապագա կա ապագա, և տեսեք ինչ է եղել։ Հավատացեք, որ ովքեր գրել են ապագա կա ապագա կա, դրանցից եղել են տղերք, ովքեր վարվել են այդ բենզինի մեջ, դրանցից տղերք են եղել, ովքեր զոհվել են։ Գիտեք ինչի, քանի որ Աստված ասաց, այն հայը, ով ուզում է և ուրախանում է ուրիշ հայի ցավի վրա, դրան էլ եմ ես ցավ ուղարկելու։ Եվ դրա համար իմ թշնամիներից ես մի հատ խորհուրդ կտամ, եթե քեզ լրագրողը դուր չի գալիս, եթե քեզ դուր չի գալիս լսես իրականության մասին, մի լսի այդ լրագրողին, բայց պետք չի փորձես տապալես այն լրագրողը, այն բլոգերը, ով իր աշխատանքն է տանում։ Ես Սամվել Կարապետյանի մասին հաղորդում արեցի, այսօրվա դրությամբ 800 տիշիչ պրասմոտրով, ժողովուրդ, երկու շաբթվա ընթացքում, 800 000 պրասմոտրը դանում է 1 միլիոն մարդ նայելա։ Դուք մի հատ մտածեք ձեր տան մեջ, ձեր մարզում, 800 000 պրասմոտր տարբեր ալիքներում և Facebook-ում, դա 1 միլիոն մարդ երկու շաբթում նայելա մենակ մի հատ հաղորդումս, 1 միլիոն, ժողովուրդ, սա հերոստա ալիք չի, սա մի հատ բլոգերը արել մի հատ աղբոր հետ, հայկի հետ։ Եվ ես հասկանում եմ, որ եթե երկու շաբթվա ընթացքում 1 միլիոն մարդ նայել Տաշիր Սամոյի մասին հաղորդումը, հասկանալի է, որ իր թալանչի բարեկամները, իր մարդիկ ջղայն են։ Իսկ դուք գիտեք ինչի են իրանք պատերազմ անում լրագրողների հետ, քանի որ Տաշիր Սամո ամեն անգամ, երբ Հայաստանում ինչ-որ վիճակը վատանում է, չէ՞, տեսեք Տաշիր Սամոն, Արա Աբրահամյանը, Ռուբեն Վարդանյանը ինչ-որ հայտարարություններ են անում Հայաստանի դեմ, Հայաստանի կառավարության դեմ, քանի որ իրանք իրանց սաղ փողը աշխատել են Ռուսաստանում, հա, Ռուսաստանում են աշխատել, և իրանք պարտավոր են ասեն այն, ինչը ռուսի սիրտն է ուզում։ Եվ Ռուսաստանը թույլ է տվել Արա Աբրահամյանին, Տաշիր Սամոյին, Ռուբեն Վարդանյանին, գողանալով իրանք աշխատեն իրանց փողը, և ամեն անգամ շանտաժի է երթարկում, օրինակ Տաշիր Սամոյին կարի ասա, լսի, եթե դու պաշտպանես Հայաստանի ժողովուրդը և Նիկոլ Փաշինյանին, ես քո ձեռից սաղ վերցնելու եմ, Տաշիր, Տաշերը ոնց կարող է չանի նենց, ոնց ուզում է Սաբյանինի և Ռուսաստանի ՖՍԲ-ն, չի կարա ուրիշ ձևի անի, ինքը ոչ մի ձևի չի կարա ուրիշ ձևի անի, ինքը անելու է նենց, ոնց ուզում է Ռուսաստանը, իսկ Ռուսաստանը ուզում է մենք լինենք արյան մեջ, Ռուսաստանը ուզում է, որ մենք միշտ լինենք արյան մեջ։ Ես զարմանում եմ այսքան մեծ երկիր, մեծ տարածքներով, դա ինչ է ուզում Հայաստանից, Հայաստանից որը մնացել է այսքան, Ռուսաստանը որը ամեն տարի ասում էր, որ ինքը մեր սայյուզնիկն է, մեր ընկերը, ինքը ինչ է ուզում մեր երկրից, ու կներեք այն առանձին բոզի տղերքը, ովքեր հարձակում են մեր վարչապետի վրա, մեր կառավարության վրա, դուք հայ չեք, ձեզ հայի սիրտ չունեք, ձեզ հայի արյուն չունեք, դուք խելագար եք, դուք չեք մտածում, որ այս մեծ երկիրը փոքր ազգերին սաղ վաղ կրակի մեջ է լցնում։ Էմիլ Թադևոսյան, ձեզ նման բոզի տղուն ես հասկացար, հա, դե գնա։ Հա, եւ սա շատ կարեւոր է, մի հատ երկիր, ով մեծ տարածքներ ունի, հիմա դաշնակները 35 տարի Ղարաբաղում կառավարություն եղել, տեսեք դաշնակների ժամանակ կոտորեցին Թուրքիայի մեր հայերին, դաշնակների պատճառով, քանի որ իրանք մեզ դավաճանել են ռուսներին, հա, դաշնակներն էր արել, դաշնակների պատճառով մենք կորցրեցինք Ղարաբաղ, այսինքն ամեն տեղ, որտեղ դաշնակներն են, մենք սա կորցնում ենք, դաշնակները
Ֆրանսիայում ապրում են, Ամերիկայում ապրում են իրանց տղաների, աղջիկների հետ, միլիարդներ են հավաքել Ղարաբաղի անունով, բայց ոչ մի դաշնակ չի տեղափոխվել ապրի Ղարաբաղում։ Բայց ինչի դաշնակ, դու փողեր ես հավաքում, թալանում ես հայերին Ամերիկայում, Ֆրանսիայում, քիչ եք դուք ձեր կնանիկների հետ անցել գնացել ապրել Ղարաբաղում, եթե դուք տենց Ղարաբաղը սիրող հուսակցություն եք, ինչի եկեք հասկանանք, քանի որ իրանց հազար տարի պետք չի դա։ Դաշնակները ասում են, Թուրքիայի հետ կրվեք, որպեսզի Բայդենը ասի գինացել։ Բայդենը ասեց գինացել, ինչ փոխվեց, ոչ մի բան։ Բայց տեսեք դաշնակները ինչքան փող չէ հավաքեցին։ Փող են հավաքում, միտինգ է կանում, որպեսզի Բայդենը ասի գինացել, այդ գինացել խոսքի վրա միլիարդներ հավաքեցին Ֆրանսիայում, Սփյուռքում։ Հայաստանին սարքեցին մի հատ երկիր, որը Թուրքիայի հետ կռվում է, Սրահի հետ կռվում է, իրանք թքած ունեն։ Դες ինչ ձև են դաշնակները հակնված Ֆրանսիայում, Ամերիկայում, իրանց տղաները, իրանք մի անգամ չասեցին խղճ այս երեխեքը, որը զոհում են 35 տարի, մի անգամ դաշնակները չասեցին այս Արարատյան մարզի վիճակը ինչ է, հա, քանի որ դաշնակը մի հատ իրան բանացել է, որ փող հավաքի, փող աշխատել, ուրիշ ոչ մի բան, ու Ղարաբաղի ազգային ժողովի նախագահ դաշնակա չի եղել Դավիթ Իշխանյան, մի հատ բոզի տղա էլ դա է, որ գնացել է հազնվել այդ բան ադրբեջանցիներին, բայց դու տղամարդ չես, դու դաշնակ ես, չէ, քիչ ես քեզ սպանել, Ղարաբաղի ազգային ժողովի նախագահ, քիչ ես քեզ սպանել, քիչ գնում հազնում ադրբեջանցուն, ես դաշնակի երեսը, որ չի կարում դաժե ինքը իրան սպանի, ու մյուս դաշնակը Ասկերանի քաղաքապետը հին Ալյոշա անունով, մի հատ բոզի տղա էլ նա է, ամեն օր պոստեր է գրում, հեսա Կումասին ենք համաղորդումներ սարքեմ, որ քեզ սաղ անից են, հեսա պես ամեն քո պոստիտ համար դու լայլա ես անելու, Ալյոշա ջան, դու էլ քո ընտանիքդ էլ պոստեր ես գրում, դե ուրեմն կգրենք Կումասին, մենք 10 անգամ խոշոր կգրենք, սա է, շարունակենք ժողովրդյան, շնորհակալ եմ դրանց, ովքեր կիսվում են, Գայա պրիվետ, բոլորիդ բարևներ, Նարինե Սարգսյան բարևներ, ու այո, դաշնակներին ամեն անգամ քննադատելով, երբ իմ մասից ինչ-որ մեկը վատբանագրում, կիսվում են, գիտեք, թե դրանով իրանք քանդելու են իմ տարածքս, չէ, իմ հետևորդներս, փառք Աստծո, բոլոր ովքեր հիմա են նայելու, երեկոյան են նայելու, YouTube-յան ալիքներում են նայում, Telegram, բոլորը մնացել են ինձ հետ, մենակ շատանում են, օրից օր, շարունակենք, եկեք ես նշեմ, որ եթե մենք ուզենանք շատ կոպիտ պատասխանենք բոլոր դրանց, ովքեր ֆեյքեր են կազմակերպում, դա լինելու է շատ ցավալի մեր երկրի համար, մենք կարանք խփենք Վիկտոր Սոգումոնյանը, որը կազմակերպում է Սիբիլները, դուք գիտեք, որ Վիկտոր Սոգումոնյանը Ռոբերտ Քոչարյանի պրեսսեկրետարն է, մենք կարանք ահագին բանը մերի հավաքել ինֆորմացիա, խփենք Ռոբերտ Քոչարյանին ու պատմենք ինչ հարաբերությունների մեջ է եղել Ռոբերտ Քոչարյանը Տիգրան Մաղդալյանի հետ, ինչ հարաբերությունների մեջ է եղել Ռոբերտ Քոչարյանը Արմեն Գևորքյանի հետ եւ ինչ հարաբերությունների մեջ է եղել Վիկտոր Սոգումոնյանի հետ, մենք կարանք չէ դա անենք եւ շատ ուժեղ փաստերով, այնպես որ Վիկտոր Սոգումոնյանը 1000 անգամ կփոշմանի, որ հանդեպ բաներ ա գրում, եւ Արեն Ապիկյանն էլ է իմանում, որ ես դա գիտեմ եւ կարամ գրեմ, եւ Արաբ Արթավանյանն է շատ լավ իմանում, որ ես մենք կարանք խփենք այդ թեմային, բայց եթե ես խփեմ այս թեմային, տեսեք ադրբեջանցին խնդալու է, մենք ցավացնելու ենք Բելլա Քոչարյանին, չէ՞, ու քանի որ իր ամուսինն է, ինչ պատն է լինի Քոչարյանը, մենք պատմենք Քոչարյանի հարաբերությունների մասին Վիկտոր Սոգումոնյանի հետ, Արմեն Գևորգյանի հետ, Տիգրան Մաղդալյանի հետ, իսկ ինչ ազգալու բանը Սիրուշոն, իսկ ինչ ազգալու Սուզան Մարկարյան, Վիկտոր Սոգումոնյանը տենց բաներ չի մտածում, երբ ինքը իմ հանդեպ գիտե ինչ որ բաներ է տարածելու եւ կարող է իմ հետեւորդներս ադպիս կալինեն, մենք կարանք չէ խփենք, խոսենք բանի մասին, Ռիտա Սարգսյանի մասին, չէ՞, որ Ռիտա Սարգսյանը շատ հանցագործություններ արել, տես չի, որ այդ խնդալով կինա եղել, բայց մենք ասում ենք, այս կինը իբր մեռելա, չի մեռել, չգիտեմ, բայց իրանք ասում են մեռելա, լավ մեռելա, մենք ձեր չենք տալի, на русском говорят умершего или не надо трогать или только хорошо надо говорить, Հայկ Սարգսյանը չի հասկանում, որ մենք կարանք Սաշիկի մասին էլ ահագին գրենք, Սերժի մասին էլ գրենք, քանի որ Սերժը ոչ մի բանով Քոչարյանից չի տարբերվում, նույն հանցագործն է, երբ մարդիկ ասում են ամենավատը Քոչարյանն է, ես խնդալես գալիս եմ,
Չէ, երկուսն էլ մի հատ տականք են, երկուսն էլ հանցագործ։ Էլինա, добрый день. Երկուսն էլ հանցագործ են։ Հիմա, երբ ինչ-որ մեկը գրում է, որ մենք ադրբեջանցիներին սիրում ենք, մենք ադրբեջանցին պաշտպանում ենք, ես Ռոման Բաղդասարյանը այն տղան է, միակ բլոգերը երևի Ռուսաստանից, Ղարաբաղից, ով մի դրամ, մի դոլար ադրբեջանին օգուտ չի բերել։ Ես Ռուսաստանի հայերի նման չեմ գնում իմ հարսանիքս կամ իմ յուբիլեյս ադրբեջանական բանկետն է դահլիճում կազմակերպում։ Ճիշտ է, ճիշտ է, բայց այն մարդիկ, ովքեր բանկետ են կազմակերպում ադրբեջանական դահլիճներում, դուք ո՞նց կարող եք ասել, որ մենք ենք օգնում ադրբեջանցիներին։ Դուք եք միլիոններ մուծում, ձեր հարսանիքները անում դեղ, ճիշտ է, ճիշտ է, բայց եկեք դրանց մասին ասեք, ասենք ադրբեջանական դահլիճներում փողեր են ծախսում։ Քիչ է դա ասում, ես չեմ ծախսում, ես չեմ անում։ Երկրորդը, ահագին հայ Ռուսաստանում շուկաներում աշխատում է ադրբեջանցիների հետ։ Ինչ է, իրանք սաղ դավաճան են, այդ ո՞նց է ստացում, որ հայերը, ովքեր աշխատում են շուկաներում, իրանք դավաճան չեն, բայց իրանք օգնում են ադրբեջանցիներին։ Իսկ մենք ապրելով Հայաստանում, մենք դավաճան ենք, հա՞։ Ո՞նց է դառնում, ես չեմ աշխատում շուկայում ադրբեջանցիների հետ, ես չեմ օգնում, ոչ կամպոտ ծախեմ, վաճարեմ, ոչ պամիդոր, ոչ խյար, դա անում են միլիոններ հայեր, ովքեր ապրում են Ռուսաստանում։ Եվ Ռուսաստանի հայերը գնում են Դարագամիլովսկի շուկա, կամ այդ ուրիշ շուկաներ, առնում են ադրբեջանական պրոդուկտ, քանի որ ադրբեջանական խյարը, բիբարը, պամիդորը շատ որակով է։ Եվ իրանք առնում են դա, ժողովուրդ ջան, և իրանք գրում են մեր մասին, որ քանի որ մենք ադրբեջանական լրագրողների հետ խոսում ենք, մենք դավաճան ենք։ Ադրբեջանական լրագրողների հետ ես խոսացել եմ, և ավելի շատ են խոսելու։ Դա պետք է մենք հասկանանք, ինչի համար եմ ես խոսում, ինչի համար եմ ես խոսում։ Որպեսզի մեր տղերքը, ովքեր ընկել են գերի Ղարաբաղում, Ղարաբաղյան չինովնիկների պատճառով, Ղարաբաղցի աֆիցեր դավաճանների պատճառով, ես 3 տարի խոսում եմ ադրբեջանցիների հետ, վրացիների հետ, ուկրաինացիների հետ, և ամեն անգամ եթերում ասում եմ, որ մեր տղերքը շերակեց, ոչ մի մեղ չունեն, ադրբեջանցի բաց թողեք այդ տղաներին, և հավատացեք, որ ոչ թե մենակ կառավարությունն է արել նենց, որ Շիրակի տղերքը գան, բայց լինի թեկուզ մի տոկոսը այդ 100%-ի մեջ, լինի իմ մի տոկոսը, չէ, դա իմ շնորհիվ են իրանք տուն եկել, քանի որ ես ամեն եթերում, որտեղ ադրբեջանցիները ինձ լուսում էին, ասեցի այդ տղերքը մեղ չունեն, հանեք այդ տղուն տղերքին, ուղարկեք հետ Հայաստան, ուղարկեցին իրանք։ Ո՞վ է Ղարաբաղցիներից դուրս եկել ադրբեջանցիներին, ասել տղերքին հետ բերեք մեր։ Ո՞վ ինձնից կման եղել է տես մի հատ Ղարաբաղցի, որ եթե դուրս գա ադրբեջանցու հետ, ասա ժողովուրդ ջան, այդ տղերքին բաց թողեցիք, եկեք նստեք սեղանին, բա իրանց մայրիկներն են սպասում Շիրակում, ես և դու ուտում ենք, խմում ենք, այդ տղաների շնորհիվ, ովքեր սահմանում կայնած են, զինվորական մասում կայնած են, ովքեր գերի են ընկել, ես և դու չեք գնացել Ղարաբաղը պաշտպանեք, Շիրակի տղերքը գնացել են կայնել, ու Ղարաբաղցիները, դավաճան Ղարաբաղցիները հանձնեցին այդ տղաներին գերի, ու ես որպես Ղարաբաղցի մտնում եմ եթեր ադրբեջանցիների հետ, ու ասում եմ, այս տղուրցը դուք պետք է բաց թողեք, բանտում պետք չչարչարել հասարակ տղաներին, սա մեղ կա, դուք հիշում եք, չէ, ամեն եթերում ես դա ասել եմ, ու ազդել եմ, ու իմ եթերներս նաև լսում են Ադրբեջանի ղեկավարության անդամները, մի մոռացեք այդ բանը, իմ եթերներս ուշադիր լսում են Ադրբեջանի պատգամավորները, նախարարները, ժողովուրդը, և իրանց մեջ նաև կան մարդկային մարդիկ, երբ ես եթերում ասում եմ, որ այս տղերքը մեղք չունեն, բանտի աշխատակիցը Ադրբեջանի ավելի քիչ կարող է ուզենացեցի այդ տղաներին, երբ ես դուրս էի գալիս, ասում է Շիրակի տղերքը ոչ մեկին չեն սպանել, իրանց տներից հանել են, ուղարկել են դեն ու մեղք չունեն, ուրեմն բանտի աշխատակիցը Բաքվի մտածում է, որ պետք չի ծեծել այս մարդկանց, և դուք ասում եք, ինչի համար եմ ես շփում ադրբեջանցիների հետ, որպեսի քո երեխան վրա քիչ կրակ են սահմանում, որպեսի քո երեխան, ով գնացել է բանակ ու կայնած է պոստում, ամեն ինչ անեմ, որ ոչ մեկ չկրակի իրար վրա, ամեն կերպ անեմ,
vor Hayastani mayre yev hayre um erekhan zivorakan masum akan postum chkraken ira erekhu vra yev meng chkraken irants erekhu vra ayo ova ինձ քննադատում, նա ում երեխան պոստում կայնած չի, նա ում երեխան զինվորական մասում կայնած չի, ով է ինձ քննադատում, բայց իմ առությունով անունով մի հատ բլոգեր, մի հատ բոզի ծնունդ, ով փող է հավաքում հայերից, խոսում է ադրբեջանցիների դեմ, բայց Ռուսաստանը մեկը հարց չի տալիս, բայց իմ առությունումը վրը 3 կիլոմետր, քանի օր է կռվել Ղարաբաղում, որ ինձ քննադատում է, ով է ինձ քննադատում, մի հատ Թամադա Էդգար Համբարձումյանը, մի հատ Բոզի ծնունդ, որ փողեր է գողանում Ղարաբաղցիներից, ինձ է քննադատում, Էդգար Համբարձումյանը քանի զոհված ընտանիք է մտել, քանի ընտանիք է մտել, այո, Ռուսաստանում ապրում, հաչում է Ռուսաստանից ինձնից, ինչի ես հաչում ինձ վրա, ես քեզ վրա հաչել եմ, այդ որ ու թալանչի, դե կտո տակոյ, ով է ինձ քննադատում, Արայիկի երկրորդ կինը, այո, Ռոման Բաղդասարյանը ամեն անգամ ասում է, օ տարով, նո տարով, էս բոզը, էմո բոզը, ցավալի է, չէ՞ լսել դա, դրա համար Ռոմանին քննադատում եք, ասելու եմ, շարունակելու եմ ասել, մեկ-մեկ, հա, բա ո՞նց եք դուք իմացել, դուք կայֆաված չեք անելու Հայաստանում, դուք անեծքներ եք լսելու ձեր հանդեպ, իսկ հասարակ Ղարաբաղցիներին մենք գովում ենք և օգնում ենք, ոչ թե պայքարում ենք հասարակ մարդկանց հետ, հասկանում եք, և այո, ադրբեջանցիների հետ պետք է աշխատենք, խոսանք, որպեսզի մենք հասկանանք, ոնց ենք մենք ապրելու մի հատ երկրի հետ, որը մեր սահմանի մյուս կողմում է, ոնց ենք մենք ապրելու Ադրբեջանի հետ, երբ մեզ ունենք 178 սահմանամերձ գյուղ, մենք ունենք 178 սահմանամերձ գյուղ, մի հատ երկրում, որտեղ 960 հատ գյուղ է, 1000 հատ գյուղ ունենք, մեզ համարյա կաժդե պյատե սիվո պրիգրանիչնը, դուք երբ ասում եք մի խոսացեք ադրբեջանցիների հետ, դուք ինչ խելքով եք տենց բաներ ասում, ինչ խելքով, մենք պետք է ամեն ինչ անենք, որ սահմանամերձ գյուղերում և հայերը և ադրբեջանցիները հանգիստ կարողանան իրանց ոչխարը պահեն, որպեսզի իրանց տունը պահեն, բոլորը չեն Ղարաբաղցիների նման, մեծ մասը Ղարաբաղցիները այնքան թալանել են, որ կարան 100 տարի չաշխատեն ապրեն, բոլորին տներ ունեն ավտոներ, Ղարաբաղցիները 70%-ը 35 տարի թալանում են հայ ազգը, իրանց խնդիր չունեն, դրա համար իրանք թքած ունեն ինչ ալինելու սահմանամերձ գյուղում, Սերժի Պլիմյանիկները, Հայկան Արեքը ինչ խնդիր ունեն, կամ այդ Քոչարյանի Սեդրակ Լևոնը, կանեշնա, և այն մարդիկ, ովքեր լսում են այդ պրոպագանդան, հաշ չես տալիս, եթե ես ադրբեջանցիների հետ ամեն օր կրվես, նոր պատերազմես դու ուզում, եթե լինի ինչ-որ մեկը, որ հարձակվի մեր տարածքի վրա, մենք կրվելու ենք մինչև վերջի կաթիլը արյան, բայց դա չի նշանակում, որ պետք է մենք ամեն օր ինչ-որ մեկին անիցենք ու ասենք եկեք կրվենք, ինչի համար, իրանց մեջ ահագին մարդ կա, որ չի ուզում ոչ մի պատերազմ լինի, Ադրբեջանի մեծ մասը ժողովուրդ է, ոչ մի պատերազմ էլ չի ուզում, դա է իրականությունը, դու մի լսի ինչ ա գրում Տելեգրամյան ալիքը, Տելեգրամյան ալիքը, որ ռուսներն են պահում, ռուսները Հայաստանում էլ են փող տալիս լրագրողները, Սպուտնիկ Արմենիա, ասում է գրի Ադրբեջանի դեմ, Ադրբեջանը էլ ասում է գրի Հայաստանի դեմ, որպեսզի մեզ սահված ես կրվեցնի, սա է իր նպատակը, որ մենք իրարուտ ենք, բայց մենք մեղ չենք, 35 տարի կրվել ենք, մեղ չեն է ժողովրդը, մենք 35 տարում ում կորցրեցինք, գնել, եթե ուզում ես, քեզ կարամ միացնեմ, եթե հնարավորություն ունես, մենք ում կորցրեցինք 35 տարում, փաստորեն կորցրեցինք դրա համար, որպեսզի դաշնակները լավ ապրեն, Ալյոշայի նման բոզի տղա քաղաքապետ Ասկերանի, իրան փորը այսքան խոզի պես գազտեղ, ուտի, հա, մենք 35 տարի տղեր կորսեցիք, որպեսի Սամվել Շահրամանյանը կայֆաված անի, Օգանովսկին, Արտուր Ագաբեկյանը այսքան հանցագործություններ են արել, գանստեղ կայֆաված անեն, ինչի համար ենք 35 տարի զոհվել, դրա համար, հիմա, այն մարդիկ, ովքեր ասում են, որ իբր կառավարությունը Ղարաբաղցուս չի սիրում, ոչ մեկ այդ ձևի օգնություն չի արել Ղարաբաղցիներին, ինչքան դառնում է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, ոչ մեկ, Ղարաբաղցիները հարկ, դա գնել, ես դա, շաս,
Սեյդինյու ոչ մեկ այդքան չօգնեց, ինչքան Փաշինյանը օգնեց։ Ոչ մեկ։ Բնել լսում, հա։ Հա, հա, ողջույններս։ Հա, շնորհակալ եմ, արի ես պատմեմ, հետո դու շարունակես։ Տես գնել եւ հարգելի հետեւորդներ։ Ես ասում եմ դրա մասին, որ ոչ մեկ մեր կառավարության նման, Փաշինյանի կառավարության նման, այսքան չի օգնել Ղարաբաղցիներին։ Նայ, ուսուցիչները մոտ 500 հոգի արդեն կան, 450 հոգի։ 30% ավելի շատ աշխատավարձ է տալիս, բացի դրանից, ով աշխատում է Թուաբուշի մարզում, Գեղարքունիքի մարզում, կամ էլ Սյունիքում, պլյուս 50 տիշիշ դրամով ամեն ամիս։ Հաջորդը, բրատ, առաջի օրը իրանք երբ մտան, առաջի օրը, ամենալավ հյուրանոցները, սանատորիան, ինչ եղել է, Ծաղկաձոր, Ջերմուկ, Տիլիժան, սաղեն առաջի օրը ինքը տվեց, որ իրանք դեն ապրեն, ով չեր ուզեցել գնացել է բարեկամի տունն ապրել։ Հաջորդը, սրազը ժա Փաշինյանի կառավարությունը բոլոր Ղարաբաղցիներին տվել է 100 000 դրամ, единовременная помощь։ Դրանից հետո հոկտեմբերի 1-ից բոլոր ովքեր վարձով են ապրում, բոլորին 40 000 դրամ պլյուս 10 000 դրամ, ամեն մի հոգին ամեն ամիս ստանում է։ Ամեն մի հոգի, եթե ընտանիքի մեջ 6 հոգի է, այո, ախպեր ջան, 300 000 դրամ մենակ դրան վրա են ստանում։ Բացի դրանից, ափսոսում եմ, ցավում եմ, բայց մեզ եղել են մոտ 700 հոգի զոհված, գնել ջան, 300-ը պոստերում, 300-ը վարված։ Փաշինյանը հրաման ա տվել Երևանը, որպեսզի իրանց տա անվճար այդ սավ այդ գործողությունները, որ այդ մարդիկ թաղեն Երևանը, կլարբիշը։ Հազար ներեցություն, հիմա միլիոններ պետք է պատմա, ծախսես, որ մի հատ տարածք բերնես Երևանում ու ամուսինդ կամ տղուդ թաղես։ Դաշա, էլեկտրիչկեքը սաղան վճար ա սարքել, թե Գյումրի, թե Սևան։ Դաշա, բայց ես քեզ պատմում եմ, այո, ախպեր ջան։ Դաշա դրանից կման։ Ինքը ասեց, եւ ինքը արեց դա, չէ՞։ Ասեց, եթե դուք ուզում եք, գնացեք զինվոր ծառայի, կոնտրակտնիկ։ Ահագին մարդ հիմա կոնտրակտնիկ է եւ իրանց դեռ շատ լավ են պահում կոնկրետ Ղարաբաղցիներին։ Բոլորն են ասում, ինձ գրում են Ջերմուկից, դղից, տղից։ Բացի դրանից, հիմա այս մարդը մտածում է օրից օր, որ այն մարդիկ, ովքեր տներ չունեն Հայաստանում, խոսքը գնում են դրանց մասին, ովքեր մինչև սեպտեմբերի 19-ը տուն չի եղել, քանի որ գնել ջան, սեպտեմբերի 19-ից հետո աֆիրիստ Ղարաբաղցիներ ունենք, ովքեր գնացել են տունը ծախել են, բայց ես հայտարարում եմ իմ եթերից մեջ, որ այն Ղարաբաղցիները, ովքեր տունը ծախել են այս իրադարձություններից հետո, դա ֆիքսվել է մեր կոմպյուտերային կադաստրի բանում, եւ դրանք ոչ մի օգնություն չեն ստանալու։ Խոսքը գնում անդրանց մասին, ովքեր սոբստրինիկա եւ իր բանը ծախել է ինադու։ Հիմա այս մարդը մտածում է, որ փոխտա 5 միլիոն ամենաքիչը, մոտովրապես, հələմ դա որոշված չէ, դա իշու абսուրդայից։ Որ այս մարդիկ կարան տուն առնեն իրանց համար։ Եթե առնեն մարզում, ավելի շատ են ստանալու։ Բացի դրանից, գնել ջան, Երևանը 500 դոլար օգնություն ա տվել բոլոր Ղարաբաղցիներին, ովքեր վարվել են Հայկազողում։ Առանձին Տիգրան Ավինյանը 500 դոլար ամեն ընտանիքին օգնեց։ Բացի դրանից, Նիկոլ Փաշինյանը բոլոր Ղարաբաղի ստուդենտներին, ովքեր սովորում են Մեսրոպ Մաշտոց ինստիտուտ, որ ոչ մեկ պրիզնատ չէր գալիս, Չուշկա մի հատ ինստիտուտ Ղարաբաղում, Գրիգոր Նարեկացի համալսարան, Չուշկա մի հատ համալսարան, չասն է, ինչքան ստուդենտ է եղել անգրագետ, սաղ են վերցրել են պետական համալսարաններ, բրատ։ Այդ առաջինը։ Երկրորդը անվճար, բացի դրանից, Փաշինյանի կառավարությունը որոշել է, որ այն մարդիկ, ովքեր Հայաստանում մինչ դա ապրում են Ղարաբաղցիներ, պլատն է, նա պլատն է աստոնվի սովորում են, բոլորին վերցրել է անվճար փողը ինքնատվել, կառավարությունը։ Այո, ախպեր ջան, ո՞նց կարելի է այս մարդը այսքան արել է այս մարդկանց համար։ Ո՞նց Աստված նա ո՞նց կարող է վերցնի, երբ Ղարաբաղցին Փաշինյանի դեմ բան ա խոսում։ Ես ասում եմ, իմ եթերում չեմ վախենում, ով այսքանը այս մարդը արել է, ով ձեզնից, ձեր տան մեջ մի հատ բերան ապացում Փաշինյանի դեմ խոսում ա, Տեր Աստված, նենց մի հատ չափալախ դուր, որ դու լայ-լայ ես քո տանիդ մեջ, դա ես եմ ասում, քանի որ այս մարդը մազերը սաղ սպիտակել ա, այս մարդը մեզ գյուղեր ունեք, որ մի չիմա ճանապարհ չկա, հանգիստ սպասում են 35 տարի ա իրանց տղերքին կորցրած գյուղում, Թավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում, ահագին արել ա Փաշինյանը, բայց ահագին գյուղեր կա, որ մի չիմա ռեմոնտ չի արել, այ ցավը տանեմ, սպասում են Փաշինյանը ասել ա հաջորդ տարին ձեզ եմ անելու, սպասում են խելոք, ոչ մի անձ չեն տալիս, միտինգի դուրս չեն գալիս, հասկանում ես,
Բայց հայաստանցի կա, որ մինչ հիմա սպասում է իր ճանապարհը, իր ջրամբարը, լույսը քաշեն իրան գյուղում, խելո բադրամարդ չեն, քիչ են անիծում, քիչ են դուրս գալիս Փաշինյանի դեմ, իրանք հասկանում են, չէ, որ մենք իրար հետևից անում ենք, իրար հետևից Արարատի մարզում, գնել ջան, մի հատ գյուղ կա անունը Նորամարգ, 960 միլիոն է ծախսել Փաշինյանը, սաղ գյուղը ճանապարհ սարքել, դեպի նաև դպրոցը և մարզը, բանը, մանկապարտեզը, և հենց հիմա առաջի անգամ Նորամարգ գյուղը գազ են սարքում, սաղ տներով քաշում են, բրատ, դու գիտես ինչ ծախս անում պետությունը, Հովտաշեն գյուղը սաղ ճանապարհները սարքել է, Ռաջպար գյուղը Արարատի մարզը, Մասիսի շրջանը. Դո ոչ միայն ճանապարհը, բայց ճանապարհի կողքի առուների բանը, մայթերը, մայթերը Երևանում է տեղ եղել, մայթերը չենք տեսել, տեսնի գյուղերում ինչ են անում, չէ, ես հասկացա խնդրին ինչումն է, Ռոնջան, ուրեմն ասեմ, ոգոքում են խնդրեմ, են իրանք են այլ երկրները, եթե չեն ուզում իրանց եղբայրների ու քույրերի երկրում ապրել, կարող են գնալ օտարերկրաների, օտար երկրների այլ քույր եղբայրների հետ ապրել, ես արդեն ուղիղ եմ ասում, էլի այդ ամեն ինչը, մի քանի օր առաջ իրավիճակ եղավ, մի քանի արցախցիների հետ նստած էինք, զրուցում ենք, նորմալ մարդիկ են, ասեմ, հարցը հետ չի, ուղղակի հարցը հասավնդեք, հիմա իրանք հասկացել են, որ Քոչարյան ու Սերժը ինչ են արել, բայց փորձում են կապել նաև վարչապետին դրանց հետ, ասի լավ իրոպե, տղեր ջան, այստեղ ձեր ներկաների միջից ոչ մեկը ինձանից Ղարաբաղցի չէ, ես Ղարաբաղի արմատներ չունեմ, բայց ինձանից Ղարաբաղցի չեք, որովհետև Ղարաբաղի հանդեպ սերը գործողությունով պիտի ցույց տայք ու դուք ոչ մեկը ցույց չեք տվել, ես եմ ցույց տվել ամբողջ կյանքում, 97 թվից սկսած ու ոչ մի բան փոխադարձը չեմ ստացել, չեմ էլ մտածել դրա մասին, որ պիտի մեկի ինձ մերսի ասի, չէ, բացարձակ, բայց ես ուզում եմ քո թվարկածներին էլի բան ավելացնեմ, իսկ այն պետական հաստատությունները, որտեղ որ խրախուսվում է արցախցի մասնագետներին ընդունել աշխատանքի, նույն դպրոցներում ուսուցիչներին տեղավորել, այսինքն այդ դպրոցներում ուսուցիչների տեղը բավարար քանակի է եղել, հետ ասել եմ ոչինչ, մի բան արեք, ես երկուսին կամ ես մեկին այդտեղ աշխատանքի տեղավորեք մի կետ, սա ինչի մասին է, դա էլ է, չէ գալիս, ու խրախուսվում, ոնց, թեկուս մասնավորների մոտ աշխատանքի պարագայում, ինչից է գալիս, պետական քարոզչությունից է գալիս, ո՞ն է պետական քարոզչությունը, պետական քարոզչությունը մեր քույրու եղբայր, քույրու եղբայր, այնքան ենք ասել, սկի ես ու դու իրար եղբայր չենք ասում, Ղարաբաղցիների մերը ընդհացելով, բայց ոչ մի անգամ Ղարաբաղցիները ինչ-որ մեզ չասեցին, չէ, իրար ցավը տանեմ, ես չեմ ուզում հիմա փնովեմ, ես շատ զգուշ եմ իմիջայլոց, այս թեմաների մեջ լինում, երևի նկատած կլինես, բայց չես կնադարում, բայց ես որպես Ղարաբաղցի ես կարամ ասեմ, Ռոնջան ջան, կներես, Հայաստանի Հանրապետությունը, եթե դժգոհ եք նրանից ինչ-որ արվում, ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետությունը կարող էր անել 10-նապատիկ ավելին, 30-նապատիկ ավելին, եթե 30 տարի շարունակ այստեղ պետություն կառուցած լինեին, ոչ թե մասնավոր տարածք, այն եթե մի օր մեկը քարը քարին դրացներ, հետո մյուսը, հետո մյուսը, այսօր էլ ժողովրդավար ընտրությունների արդյունքում գար նոր վարչակազմը ինձեր նոր քարը դրած լիներ, այսօր հետ ինչ-որ արվում է, կարվել 30-նապատիկ ավելին, բայց կներեք, մենք փոսի միջից երկիր ենք ուզում հանենք ու ստեղծենք, երկիր ենք, բայց երբ որ ասում էինք 30 տարի, ասում էինք, որ կրակն ենք ընկել ձեր Ղարաբաղյան կլանի ձեռքը, ինչի մի հատ արցախցի չէր միանում մեզ, ասում արա հերիկա մեզ խայտառակեք, արա, ինչի չէր ասում, որովհետև իրանք ոչ վրայն մի հատ ծանոթ կճարեին, կօգտվեին, կգային, կկապրեին, ինչի հենց հիմա, հենց հիմա, Ռոնջան, ես մեր գրասենյակում եմ, մեր հասարակական կազմակերպության գրասենյակում, այստեղ մարդիկ են նստած, շաբաթ օրը, ես կարող եմ իմ տանը լինել, այս մարդիկ նույնպես կարող են իրենց տանը լինել, բայց մենք եկել ենք քաղաքացիների ենք լսում, փորձում ենք աջակցել առաջ տանել, որպեսզի շատ արցախցիներ ցավոք սրտի իրենց կոմենտարիաներում իմ մասին արտահայտվելուց թուրք գրեն ինձ, հա ինձ այդ բնութագիրը տա, մերում մանուկ կխառնեմ իրար, որ շատ ջղայնանա, մերում մանուկ, դուք
պատկերացնում եք ինձ, մենք հայ հոյակների տեղը չգիտենք, հայ հոյելու ձևը չգիտենք, թե հայ հոյելուց հետո տեր կանգնելու ձևը չգիտենք, շատ լավ գիտենք, մեր լեզուն հետ կոխեք քամակները շատերին ասա վերաբերում, սա չի վերաբերվում Արցախի բնակչությանը ողջ, վերաբերում են պխտոր ջրում ձուկ որսացողներին, լեզուն հետ կոխեք քամակները ու ռատերը քաշեք Հայաստանի Հանրապետությունից նույնպես, մենք ստեղ ձեր կարիքը չունենք, մենք ստեղ զբաղված ենք պետությունից ստեղծելով, մենք ստեղ զբաղված ենք պետական քաղաքացի ստեղծելով, պետական մտածողության քաղաքացի սկիզբ ունենք, հենց հիմա, հենց հիմա ինձ մոտ մի կին էր եկել դպրոցի հետ կապված բանը ասում, այն մեկի հետ այնպես պայմանավորվում է, տնօրենը չգիտեմ ում հետ, նրան գրանցում է իրա մոտ, ինչ որ չգիտեմ, ասում է դերձակ, դպրոցին դերձակ է պետք մանկապարտեզին, չգիտեմ խի, գրանցում է, այն նրան ստաժապես կսրա փող, փողը ստանում տալիս է սրան, ընդդեմ էլ նրան ստաժ է տալու, որպեսզի բաղը թոշակի հասնելուց ստաժ ունենա, այսինքն այսօր ինձանից գողանում է հերիք չի, հլը բաղնելի մեր է խու աշխատելուց պիտի ինքը թոշակ ստանա բարձր, այսի է ժողովուրդն է, ում այս մակարդակին են հասցրել, ժողովուրդ, հայ ժողովուրդ ջան, հայ ազգ ջան, մեզ պխծել են, մեզ մտածելակերպը ստրկացրել են, մեզ լեկտիացրել են, մենք պիտի միած նստենք չենք մեզ վերանայել, թե ոչ, ու ամեն մեկս ունենք այդ մեղավորությունը, քանի շարունակում ենք տենց, ու սա բոլոր համակարգերում է, բոլոր, այն որ վարչապետ ասում է համակարգը դիմադրում է, հազար կներ եք, այդ համակարգը ովքեր են, 300,000 պետական աշխատողներն ովքեր են, ծլած ստասկացրածները Քոչարյանի, Սերժի ու Լևոնի նույն, չենք ուզում լավ լինի, մենք չէ անձամբ ես տերազեի ունենայի հնարավորություն, արա ոտ ասում, արա գոնե երրորդ երեխա ունենայի, երրորդ երեխա, ես ասեմ, հիկ տարի ապրում եմ երկու սենյականոց տան մեջ, վեց հոգով, հորս մորս հետ իմ փոքր ընտանիքով, բերել ենք, ես չեմ տրտնջում, ես ասում եմ ընդհակառակը, ինձնից կտրեք, տվեք իրանց, կտրում պետությունը տալիս է ձեզ, ձեր ցավը տանեմ, ես ձեր շնորհակալությունը, դե խնդրեմ, Ես պատրաստ, որովհետև դուք եկել եք 5 երեխով, 7 երեխով, ձեր ստապին մեռնեմ, ձեր բալեկի ցավը տանեմ, բայց դու ես արեք սարկեմ պետություն, որպեսզի ձեր բալեկը չքաշեն այն, ինչ որ ես ու դուք ենք քաշել, արա, արի ասեմ, լսի, առաջինը, առաջի ամենաշատ դավաճանը կակրաս Ղարաբաղի չինովնիկների մեջ նա եղել և ավիցերների մեջ, Ղարաբաղցիները ինչ են ասել, դու շատ լավ տիրապետում ես Ղարաբաղի թեմաներին, ես միշտ շատ ուրախ եմ, գիտեմ, որ որպես քաղաքացի այդ կոմից ուժեղ եմ, որ Ռոմանը այս մասն է նայում, օրինակ Մերին Թոմոյան այս մասերով է շատ լավ նայում, մեր մինը մյուսը, մեր սաղ ընկերները ամեն մեկը մի բլոկը ամենալավն են, ճիշտ է, բոլոր բլոկներով ենք աշխատում բոլորս, բայց ամեն մեկը մի բլոկի վրա ավելի շատ է տեղեկացված, հիմա մի հատ հարց տամ էլի, այդ Ղարաբաղցիկը որ տեղյակ չի, որ Շահրամանյանն է Դավիթ Բաբայանին իր ապտոյով տարել փողել Շուշի եկել, առաջի դավաճանը Դավիթ Բաբայանն է և իրանց չինովնիկներ, հիմա թույլ տուր ես ասեմ, նույն Արտուր Ագաբեկյանը կրվից հետո ադրբեջանցիների հետ ինչ ձև էր շփվում և մինչ դա էր, այնքան էր մոտիկ Արտուր Ագաբեկյանը ադրբեջանցիների հետ, որ գնացել է մեծ թաղարից իր բանը, տղուն բանը վերցրել, համագրով մի կամինի, իմուշիս բան, բերել Հայաստան Պրոշյան գյուղը, Արցախ Պրոշյան գյուղը, սաղ բերել է գիշերը, տես ինչ անեմ, գիշերը բերել է տղուն իրան թաղել, մի հատ հարց տամ Ղարաբաղցիներին, այդ Արտուր Ագաբեկյանի մասը չեք ուզում գրեք, որ դավաճանը, եթե ինքը դեծ լավ շփում ադրբեջանցիների, Արտուր Ագաբեկյանը դու գիտես, դավայ ես կաժու, Ղարաբաղցիները եթե արդար են, բա ի՞նչ եք ասում, Արտուր Ագաբեկյան, այդ որ գնացել ես մեծ թաղլարից քո տղու բանը վերցրել, սվայմոսինը տը վտիչել իս զիմբլի, բա ի՞նչ ես ասում, я сказал, а почему всех ты простых людей тоже не вытащил из-под земли? Хочешь поймана ворбел ադրբեջանցիների հետ, որ մեծ թաղլարի ժողովուրդի այդ ով հանգիստում թաղվածա, իրանց մարդիկ էլ անեն տանեն։ Քի Ղարաբաղցիները քեն կարող քննադատեն Արտուր Ագաբեկյանին։ Երևի իրանց մգդնի չի քննադատեն։ Բա Ղարաբաղցիները քի չեն ասում Վիտալի Բալասանինի մասին, որ սաղ 3 տարին փողեր էր աշխատում, աղա։
Բաղցին չի խոսում Վիտալի Բալասանյանի մասին, բայց խոսում է քո մասին, ուրեմն այդ Ղարաբաղցին բոզի տղա է, արխային մնա։ Եթե քեզ ինչ որ Ղարաբաղցի կոչում, ասա բոզի տղա է, արխային մնա։ Բոզից մի հատ թուղթ գրին բերին։ Վեդի համայնքի 40-ը որ ապցան։ Հա, հա։ Սովածի կնոջը կներեք զանգեք ավին ձելի վեդի համայնքի երաշտական դպրոցում 44 օրյա պատերազմի զովածի քրոջը կտրել են պետ պատվերից ու ընդգրկել են Արցախից եկած երեխային։ Հիմի այս զովածի քրոջը մի հատ արցախցի կարա մի հատ շնորհակալություն ասի, երկու հատ չէ, մի հատ նրա համար չէ, որ ախպերն ազով է մի հատ էլ բան է այս մասում, այս երկուսը մի տեղ մի հատ շնորհակալություն խնդրում ենք, կարա խնդրում ենք, եկեք իրար հետ, մենք մի ազգ ենք, մենք մի ազգ ենք, մենք սաղս հայ ենք, արա, ոնց կարել, դուք չեք զգում, որ արհեստականորեն փորձում են տարանջատել, ուրեմն ասեմ ձեզ, սա իմ այն խորքային կարծիքնա մի նախադասությունով, Ղարաբաղյան կլանի, թե Արցախում, թե Հայաստանում, Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչները երբեք թուրքին թշնամի չհամարեցին, սա իմ 100%-անով նրանք հայերին, բոլոր հայերին, թե Արցախի, թե Հայաստանի Հանրապետության, թե աշխարհի բոլոր հայերին իրենց թշնամի համարեցին, դրա համար ստրկացին, դրա համար թալանեցին, դրա համար մերու երեխեքի փողերը կերան, ապրեցին, բայց երբեք թուրքին թշնամի չհամարեցին, ու դա ցույց է տալիս այն արդյունքը, որին որ եկել հասել ենք, ու հիմա պետություն, որ կառուցում ենք, այդքան դժվար չի թուրքի ու ադրբեջանցու արանքում պետությունը ստեղծել այս թշնամի տրամադրություններով երկրների, ինչքան ներսի ապերախտների ներկայությամբ, ներսի, ու այդ ապերախտների քարոզին հետևում եք, ու այդ ապերախտների քարոզից ելնելով ինչ որ շեշտադրումներ, հարցադրումներ եք անում, եւ այո, շատ ճիշտ ես ասում Ռոման ջան, Հայաստանում կներեք, ստեղից Ստեփանակերտ 300 կիլոմետր է, օրինակ, ստեղից բանել, Ղապանել է 300, ու մոտավորապես, հա, պլյուս մինուսով, Կապանի, ներքին հանդում կամ մյուս գյուղերում ավելի շատ խնդիրներ են եղել 100-ապատիկ, քան Ստեփանակերտում, բայց դի ո՞նց է եղել, այդ ո՞նց է եղել, այսօր Ստեփանավանում, այսօր Գյումրիում, չգիտեմ, Աշոցքում, ախպեր Հայաստան ծայրամասային որևէ վայրում ավելի շատ խնդիրներ կան, որ Երևանին կարող է դեռ ավելի էլ մոտիկ լինեն, բայց Ստեփանակերտում 1000 հարց է լուծված եղել 2-3 տարում, ասեմ ավելին, 18-19 թվականներին, ես հիմի թիվի լավ չեմ հիշում, հեղափոխությունից հետո կամ 18-ն կամ 19-ը, ես անցել եմ նույն ճամփեկով, ինչով որ միշտ անցել եմ դրանից առաջ ու միշտ բողոքել եմ ճանապարհների մասով, 550 կիլոմետր ասֆալտապատման ծրագիր էր դրել Հայաստանը, Երևանը, վարչապետը, ու արդեն բանը ճանապարհը ասած բուլդուզերով մաքրած էր, որ պիտի արդեն շիբին լցվեր, ամրացվեր, արդեն աշխատանքներ են սկսում, պատերազմը սկսվեց, վլավ մեկիդ մոտ հարց չի առաջացել, այդ մի փոքր Ղարաբաղում, այդ որտեղից է տենց մեծ ծրագիր, որ հարկավոր է 550 կիլոմետր ճամփա ասֆալտել, ձեր մոտ հարց չի առաջացել, 30 տարվա մեջ եթե օրը մի մետր ասֆալտեին, հիմա ուր ասած կլինեին, Բաքու էին ուզում գնային չայ խմելու, այնը նստած չայ են խմում, այնը նկարներն էլ երջանիկ տարածել էին, հասել են Բաքու, չայ են խմում։ Գիտես ինչ, ես քեզ մի բան ասեմ, որ հասկանում եմ, որ սիրտդ շատ է ցավում, ես քեզ մի բան ասեմ, որ երբ ինձ դժվար է լինում, արի ես քեզ մի բան ասեմ, ոնց լինես, որ հանգիստ լինես, լսվում ա, չէ, ձենը բանը կամացած ա, որ չի լսվում, լսվում ա, իմ մոտ լսվում ա, շատ լավ, շատ կամաց ա լսվում, Ժողովուրդ ջան, լավ ա լսվում իմ ձենս, արի հարցնեք մարդկանցից, եթե մարդիկ ասում են լավ ա լսվում, ուրեմն քո մոտ ա խնդիրը, Ժողովուրդ մի հատ գրեք, լավ ա լսվում իմ ձայնս, գնել, արի քեզ ամջատեմ, նորից միացնեմ, դե մի հատ խոս գրի, որ ես քեզ չկորցնեմ, տակ, գնել, հիմա ինչ-որ մի խոս գրի, լավ ա լսվում Ժողովուրդ ջան իմ ձայնս, այո, ուրեմն գնելի մոտ ա խնդիրը, հա, գնել, ինչ-որ մի բան գրի, որ ես քեզ միացնեմ նորից, հա, շնորհակալ եմ, Հեհինեն էլ ա գրում, Սվետա Ասատրյանն էլ ա գրում, հա,
Լավ, լսվում, Գոհարն է գրում, Կարինե ջան, շնորհակալ եմ, այս Աննահիտն էլ է գրում, որ լավ է լսվում, գնել, մի հատ խոս գրի, որ ես քեզ միացնեմ սենց, գրի բարի երեկո կամ էլ ինչ-որ մի բան գրի, երևի իրա Wi-Fi-ն է թույլ, իրա օֆիսում, ինքը օֆիսից է, չէ, դուրս գալիս, Գոհար, շնորհակալ եմ, այսա Ջավախն էլ է գրում, որ լավ է լսվում, տենում ես ինձ գնել, թե չէ, միջև գնել է վերադառնում, այ ես ուզում եմ ասեմ, որ եթե ինքը գնելին ցավացնում է, որ իրան քննադատում են, եթե իրան ցավատ է պատճառում, որ իրան քննադատում են արցախցիները, ինքը պետք է հասկանա, որ արցախցիները հիմա մեղադրում են լրագրողներին, բլոգերներին, ում ուզում են, բայց ոչ իրանց, քանի որ իրանց բարեկամներն են մարդիկ սպանել, իրանց բարեկամներն են կրակել մեր զինվորների վրա, և ես ուզում եմ հիշեցնել բոլոր մեր հետևորդներին, որ կրվից հետո, 44 օրվա պատերազմից հետո, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հարուցել է մոտ 1700 քրեական գործ, այն ինչի մասն է խոսում, որ այդ քրեական գործերի մեջ Արցախի աֆիցերներն են, գեներալներն են, հրամանատարներն են, և իրանց մայրիկները, իրանց քույրիկները, ովքեր գիտեն, որ իրանց եղբայրները հայրցագործ են, իրանց բորը մռմռում է, դրա համար են իրանք գրում, գնել է դեմ, իմ դեմ, այսինքն ստես քանի 1700 կան քրեական գործ, իրանք են իմ մասից գրում, որ իբր ես վատն եմ, գիտեն, թե եթե տապալեն մեր լրագրողներին կամ բլոգերներին, իրանց տղերքը սուրբ են դառնալու, ոչ, այն տղերքը, ովքեր կրակել են 44 օրվա պատերազմի ժամանակ Հայաստանի Հանրապետության զինվորի վրա, այն տղերքը, ովքեր Շուշիում սպանել են մեր տղերքին, ուզում ալ լրագրողը ինչ ասի, չասի, մեկա, իրանք քրեական գործով անցնում են, և պետք է պատասխան տան իրանց հանցագործության համար, և նաև դա խոսքը գնում է պաշտպանության նախարար Միքայել Արզումանյան, հազար ներեգություն մեր կնանիքներից, մի հատ տականք էլ այդ տղան է, ով կրակել է մեր զինվորների վրա Շուշիում, ով Արեգասար Սարը, այնտեղ զինվորները կայնած, Հայաստանի զինվորները, ինքը ինադույն նենց արել, որ զինվորները դղզով են ու հազնել է այդ Սարը, բատրան նման մարդն ռաստրել պետք ատան, պես Միքայել Արզումանյանը նա դա ռաստրելեց, я не понимаю вообще о чем идет это уголовное дело, գնել չեմ տենում, եթե դու ինձ տեսնում ես, մի քանի խոսք գրի, որ ես կեզ, հա, պատրաստ եմ, լայ, գներեք, հա, եկեք գնելի նորից միացնենք, հա, գնել միանում է գնել Սարգսյանը, գնել է մի հատ այն մաքուր տղեն է, ով պատերազմից հետո մեզ նման գյուղերով, քաղաքներով, քանի զոհվածի տներ ամտել, ամենավատ գյուղերն ա գնացել, պատերազմը երբ սկսում էր, ինքը լինում էր սահմանամերձ գյուղերում, ոչ թե Երևանի կենտրոնում, գնել այն մարդիկ, ովքեր քեզ հետևում էին և գիտեն, իրանք գիտեն դու ով ես, հիմա տես ինչի մասն եմ խոսում, շատ կարևոր բան, երբ քո սիրտը ցավում ա, ես տենում եմ, որ դու ջղայն ես, որ քեզ վրա հարձակվում են Ղարաբաղցիները, դու հիշի իմ խոսքերս, և քեզ համար հանգիստ ա լինելու, նաև ուղղակի որ դա շարունակական բնույթ է կրում, բնականաբար երբեմն լսվում ես ու ուզում ես արտահայտվես, թե չէ այնքան բան են արել, նրանք այնքան լքտի են մինչև այսօր, մինչև հիմա իմ կնոջն եմ գրում, բան անում, սպառնում, մորս են սպառնում, այդքան պատիտ, ու մինչև այսօր ես աշխարհի ամենահարսանելի մարդը լինելով, այսօր ուզի ինձ որտեղ, ուզի կարա տեսնի, մինչև այսօր նա դիվանի տակից թռած մեկը չի հելել դեմս, որովհետև գիտեն ինչ կանեն, լսի, հիմա լսի ու շատ է, ես նոր ասեցի, որ 1700 քրեական գործ կա բացած, ու այդ իրանց բարեկամները սաղ ջղայն են, բայց բացի դրանից, մի բան ասեմ, որը միշտ դու հիշի, երբ քեզ դժվար ա լինում, հա, հոգեկան, եղել ա միակ մարդ, ում կարանք մենք ասենք, որ եղել ա Ղարաբաղի հայրը, մեր հայրիկը, այդ հայրիկի անունը Լևոն Հայրապետյանն ա, միշտ հիշի իմ խոսքերս, այդ մարդիկ մեր Ղարաբաղցիները, այդ մարդում սաղ իրա կյանքը թալանում էին, այդ մարդը ինչքան փող էր իրան ուտեք, ինքը իրա սաղ փողը միակ ալիգարխն ա, ոչ Տարշիր Սամոնը դարել, ոչ Ռուբեն Վարդանյանը, ոչ Արա Աբրահամյանը, միակ էրել ա պաստել, որ ինքը արել ա չունենալով, չդնելով նախապայման, եթե օրինակ այն մյուս օլիգարխները անում էին, որպեսի քաղաքական դիվիդենդ շահեն,
ինքը անում էր, որովհետև տենց էր չէ։ Բայ, դեմավ բաց բան ասեմ։ Ես եղել եմ բանկի համայնքում իր կառուցած դպրոցում միջազգային ստանդարտների։ Ցանկացած Արցախի գիտե ինչ դպրոցի մասին եմ խոսում, Հայաստանում ես դպրոց չի եղել։ Չէ, մանկապարտեզ էր ոնց, թե դպրոցի խոսքով։ Շատ մեծ գրանդիոզն է, բանը գիրուն գույներով։ Ուրեմն դահլիճում պատի վրա Լևոն Հայրապետյանի կենսագրությունն է, ու ինձ գրավեց առաջին ծովերը, ծնվել է այս գյուղում քաղաքագծերի մեջ, ադրբեջանական SSR։ Արա, այդքան սիրել էս դանաշելու ֆիլմը։ Դե դուք մինչև հիմա թե հավատում, որ դուք ադրբեջանի կազմում եք, մնացածը ո՞նց ասեմ։ Մինչև այսօր Վիկիպեդիայով որ բացում է, այդ նույն պաշտոնյաների կենսագրությունը դերբատա, որ իրանք ծնվել են Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում հայերեն տառերով, Եվրոպեն Նիկոլոջի ասում Ղարաբաղ, Ղարաբաղ։ Դո ձեր կենսագրությունը Վիկիպեդիայում դրական Լեռնային Ղարաբաղ, հակակը դիմեկել անպայման շեշտած ադրբեջանական ուղղությունը։ Օրինակ, Ռոման ջան, ես ծնվել եմ 79 թվականին, իմ կենսագրության մեջ դեպասին Հայաստանի ԵՊՍ է, գրված է Հայաստանի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ու թույլ չեմ տա, որ մեկը գրի, որ ես ԵՊՍ-ի քաղաքացի եմ։ Բայց ես ծնվել եմ ԵՊՍ-ում, թե՞ Սովետականությունում։ Բայց ես դա թույլ չեմ տա մեկը գրի, անգամ կորման առումով թույլ չեմ տա։ Հայաստանի Հանրապետությունը դեռ ուզում է կուզի, չեք ուզում կուզի։ Արա բա դուք, լինելով պաշտոնյա կոչեցյալներ այդ թեքիք մեր, այդ ֆրանկյուլներ, ենք եք պարտադիր շեշտել ձերը հենիքին, միատել բերել, այդ մարդումն էլ շեշտել է դեր, ինք ես մարդը կարա է համաձայնել մեր շեշտել։ Արա դուք ստաղ չանցել ես մնացիք Ադրբեջանի ՀՊՍ-ն, արա դուք երբ է չպոխվես եք, որտեղ իր կադաստրի թուղթ, որտեղ իր ծննդականի պատկե ուզում եք բերեք, դուք էությամբ հայ բառի հետ ոչ մի ընդհանուր առնչություն չունեցողներ եք, բացարձակ ոչ մի, ոչ ավանդույթների, ոչ լեզվի ու խոսքի, ոչ գործունեության, ոչ մի, այն երեսուն տարի, ծան տարի, ինչ որ արել եք Հայաստանի ու Արցախի գլխին, մեկ էլ արել Օսմանյան կարծությունը Թուրքը 800 տարի հայերի գլխին, ու հետի փաստա, փաստա, չեմ, ոչ թե բնութագրում եմ սեն, կալին կարբիքն եմ բացում, դա փաստա, հիմա լսի ուշադիր ինչ եմ ասում, ես միջևերջ չասեցի, սա շատ կարևոր է, մի հատ հայր է եղել այն մարդիկ մեր Ղարաբաղցիները, ովքեր սպանել են իրանց հայրը, իրանք ինչ են ուզում կառավարությունից, սկզբից ես ասում եմ, սկզբից ինքը միակ մատն է օլիգարխը, ով բերում էր իր արտունը, ոչ թե Տաշիր Սամոյի նման, Արա Աբրամյանի նման, Թալանոմա դուրս անում Ռուսաստան, ինքը բերում էր, ու Ղարաբաղց, մի հատ Ղարաբաղցի չի հասկացել իրան, ես ինչքան Ղարաբաղցի գիտեմ, մտածում եմ ոնց անեք ես մարդուն թալանեք, ես չտեսա մի հատ Ղարաբաղցի կին կամ տղամարդ, ասեն ես մարդը մեր հայրն է, ես մարդը բերում է մեզ օգնի, սա Ղարաբաղցիները մտածում են ոնց գիտատ անեք, արա խնդում են փորեներից բռնած, ով կարում էր իրան նաիպատաներ, սա խնդում են, ու ինքը ինչքան փող է տվել, գնել, շինարարությունները էլ ահագին արել, դպրոցներ, մանկապարտեզներ, ամեն տեղ իրան իրան խաքել են իրան, Բաքոն, այդ Վանք գյուղի ժողովուրդը, Ղարաբաղցիները լավ նաիպատ են արել, լավ թալաներ են, իրանց հորը, Ղարաբաղցին, ով իր հորը չի հարգում, իր հորը զապիս են արել, գնել, Լևոն Հայրապետյանին զապիս են արել, խմած ժամանակ ինքը Պուտինի մասին վատ բաներ է ասել, որ Կաբայևայի հետ ապրում է, Ղարաբաղցին է, չէ՞ դա զապիս արել, Բակո Երամանով, այդ մարդում զապիս են արել։ Հայաստանի մասին, ու հեղափոխության մասին ասում, Քոչարյանի դեմ, որ ասում եք պիտի ու իրանք զապիս են արել այդ խմած մարդուն, Ղարաբաղցիները, տես ինչ պորնիկներ են, այդ հաց են ուտում ու զապիս են անում, ուղարկել են Ռուսաստանի ՖՍԲ-ն, ու Ղարաբաղցիները մի օր միտինգ դուրս չեկան իրանց հորը, նորից եմ ասում, ալիգարխ չի, իրանց հայրիկը, քանի որ Գանձասարը ինքն է սարքել, ամեն ինչ ինքը սարքել է Ղարաբաղցիների համար, իրանք այնքան սուտասան են, բրատ, այդ 700 զույգը որ եղել են, դրանց մեջ 46 զույգը ֆալշիվ է եղել, թե ինչա իրանք ապշել է ես
Ամեն տեղ իրանք ու ինքը երբ բան դամաշնի արեստի տակ ա եղել, դամաշնի արեստի տակ Մոսկվայում, возле парка культуры его дом. Ես են դա հիշում, բրատ, Անժելիկան իրան աղջիկը ինձ ասմարոն, ինքը դեղ էին արդեն մեռնում ա դամաշնի արեստի տակ. Ղարաբաղցիները գալիս էին ասում են Լևոն, պարտքով մեզ փող տուր, իմանալով որ ինքը մեռնում ա, մտածում են ո՞նց պարտքով էլի վերցնեն, որ մեռնի էլ հետ չտան. Հասկանում ես, այս ձևի մարդկանց պետք չի զարմանալ, որ Աստված մեզ ցենց բաժել է, մեզ Ղարաբաղցիներին, ես որպես Ղարաբաղցի եմ ասում, ու դու զարմանում ես ինչի են քննադատում կառավարությանը կամ քեզ նման լրագրողին, մի հատ մարդիկ, ովքեր իրանց հորը սպանել են, դավաճանել են, ու եկած ստեղ կեղտոտ իրանց բերանը բացում են Փաշինյանի դեմ կամ էլ քո դեմ, դրանց դու լսում ես, մի նեղացի դրանցից, իրանք, ես քեզ միջայլոց ասեմ, Ղարաբաղը 300 տարի եղել է Պարսիկների կազմում, Բաքունել, Թիֆլիսնել, սաղ ես տարածքը, բայց Ղարաբաղը այն տարածքն է, որ իրան չունի անկախ լինի, Հայաստանը կարող է անկախ լինի, քանի որ իրան պատմություն ունի Հայաստանը, Վրաստանը կարա լինի անկախ, քանի որ մեծ պատմություն ունի, Ադրբեջանը ինչ անեք, հիմա պետություն է, թող լինի այդ պետությունը իր սահմանների մեջ, բայց Ղարաբաղը իրան չունի լինի անկախ, դու ով ես որ անկախն ես, դու սաղ կյանքը դավաճան ես եղել. Ուրեմն Աննան է դալակյան, ովքեր չեն տանածում։ Ամի մարդ մենք ապրել ենք գիտես ոնց, մենք եղել ենք Թուրքիայի տակ, Պարսիկների տակ, մենք անկախ կյանքում չեք եղել, մենք բիլիվ սիգդավ չիում տսաստար, և մենք սովորել ենք, Ստրան որը մտեք, Ստրան որը մտեք, սա 88 թիվին և Ղարաբաղում, չէ, Ղարաբաղցիներին ասել են, դու պետք անկախ լինեք, դա սխալ բան ա եղել, դա ռուսն ա արել, որ մեզ ադրբենջացիներ հետ իրար մենք կռվենք, և վերջինը ասեմ, դու շարունակի, նորից եմ կրկնում, նենց ոնց Փաշինյանն ա վերաբերվում Ղարաբաղցիները հանդեպ, ոչ մեկ չի վերաբերվում, ես քեզ փաստերով ասեմ, Գլավա Սովբեզը Արմենիի մի ասենք տղա Արմեն Գևորքյան, Ղարաբաղցի, նա չայանի չկտաբը, ով միակ իրավունք ունի բանակը որոշի, ոնց պետք ա լինի, Ղարաբաղցի ա այզյուղ գյուղից, Հադրութի շրջանից, Էդվարդ Ասրյանը, այն Էդվարդ Ասրյանն ա գներ ջան, ով կռվից հետո Օնի Գասպարյանի հրամանով ստորագրել ա, որ Փաշինյանը ատստավկա պետք ա գնա, տես Փաշինյանը ինչ հզոր տղա ա, որ Էդվարդ Ասրյանին ով ստորագրել ա, որ դեմը Փաշինյանի դեմ, դրել ա նաչյանիք շտաբ, Աննա Հակոբյանի գլխավոր օգնականը Ղարաբաղցի ա, Ստելա Սարուխանյանը, այդ ցավը տանեմ, Ռոման Բաղդասարյանը, ով պաշտպանում ա կառավարությանը, նույն ձևի Ղարաբաղցի ա, և այդ ձևի Ղարաբաղցի, հազարը Ղարաբաղցի կա, հիմա Ժանա Անդրեասյանը մեր նախարարը, դի սլիշան շտո անա այդ պրես-սեկրետարիա Լուսինե այդ Գասպարյանը ոնց ա, բերել ա բան դրել, տնորեն, մուզեի տնորեն ա դրել, արդեն մի քանի Ղարաբաղցի դրել են պաշտոնների, իրանից շատ ով ա Ղարաբաղցի տեսել, որ այդքան լինի կառավարության մեջ, գլխավոր պոստերում, նա գլավնախ պաստախ Ղարաբաղց է ստայատ, շտո այնի գվարյատ վարպշի ա Փաշինյանի, շտո, կարա շամնակ ես, բանա, Աննան, նոր տարուց առաջ, մի ամիս էր մենակով, իրար վատարով վիճակով, դու լավ գիտես, Ռոմջան, դեմ հանդիպել ես, հանդկանում ես խոսքի ինչի մասին ա, այդ վիճակով կազմակերպեց հսկայական միջոցառում, հալուստանի երեխեք, հալուստան արցախցի երեխեք, բոլոր մարզերից, սաղ մարզերով գնաց, մարզպետերին հանդիպես, համայնքապետերին հանդիպես, ձեր առաջի երեխեքը, Ղարաբաղից եկած, տրանսպորտով կբերեք, կտանեք, այստեղ կդիմավորեմ, այնտեղ կճանապարհեմ, նամակները ձմեռպատիների գրգռվին, ձմեռպատիների գրված նամակներին համապատասխան նվերներ առաջ, սաղ հաուստան հոգու նվերները, տոպրակներով իմ աշխորեմ, տեսեք իրանցան զանում դրած էր, մի 20 օր ապես, հասկանում եք, Քրիստինե Հալաձյանի բանով, հովանավորությամբ, որպեսի էսօր, հելնեն Քրիստինեին Հալաձյան լոսի քիսո ասեն, ու մարդիկ էլ լինեն դրա վրա կայս բռնեն, դե որ ուզում ես ասես բծի տղա, հլա, հլարի, այն շիզիկ էլի ասա, հլարի, տենան դիտի չիշնիս, էլի, այդ կավարտիկ են լավ ասում ըտեղ, արի տենան դու ով ես, արա, դու քո երեխին այդքան բան արած չկա, այդ միջակում,
Ես ուզում եմ արցախցիները ճանաչեն ու տեսնեն աննային քաղաքը, ով որ մենակով, մենակ վերջին գումարած դրան, մեր հոգի գործերն են հասցնում անել, գումարած դրան հասցնում եք, գիտեմ, հիվանդանոց դեղեր, մեղերը տանել հասցնում եք, ով, մենակ վերջի օրը մեր հոգի տղերքից մի չորս հոգի, օգնելի մորից վերջերը, բարձրացնել դերև ուսը, սաղ մենակով արել, ես ուզում եմ հավատամ, սաղ եմ ուզում հավատամ, որ արցախցի մեր քույրերի մեջ կարամ ունենամ, ասենք մի ատելի քույր, ու իրար թեմութի կունք լինենք, ով որ ունի նպատակներ, ցանկություններ ու իրանից սարա բանա, ես սատ եմ ուզում հավատամ դրան, էդ պարագայում, են մի բանը, ուրիշ բան կտարնա, կկարողանենք, սա է ցանկությունը, ցան էք մարդիկ, ես ուզում եմ իմ համատամ հորսան։ Ահագին Ղարաբաղցի կա, որ շատ մաքուր մարդիկ են, աշխատում են, Երևան Սիթի, Զապրավկա, դու գիտես ինչա, դու միշտ մի մոռացի, որ այդ հաջող Ղարաբաղցիները, դրանք են, ովքեր չինովնիկ են եղել, գեներալ, ովքեր սպանել են, գողացել են, դրանք են հաջում, նորմալ Ղարաբաղցի քեզ բան չի ասում, այդ ուրիշ խնդիր էլ կա, այդ կեղծ լրատվությունը այնքանց ենց համատարածա, որ մեջը այն լավ բաները կորցնումա, կորցնումա, ինչքան էլ ես ու դու պայթեմ, միևնույն է, այդ իրա սև գործը անումա, ու գումարած դրան, մենք չենք կարողանում այդ կեղծի մեջ հայտնաբերենք լավերին, ու մեր որ կարելի ուսուսի տված պետություն ստեղծել ու անարում, ես ճիշտ ասած ես ամենքիչ հետո ես պիտի եթեր անեմ, Ռոման ջան, կապված, նու, առուրյա արդորի, բայց ես ուզում եմ, որ արցախցիները իմանան, դուք ուզեք թե չուզեք, իմ նման աղբեր ունեք, իմ ընտանիքը ու ձեր ընտանիքը մի ընտանիքը, ու խնդրում եմ, եկեք այդ լայ-լայ լույլույը դնենք մի կողմ, անտրտունջ լցվենք աշխատանքի, մեր մայր հայրենիքը, մեր մայր պետությունը ուժեղացնենք, ոչ թե մտածենք գնանք ուրիշ երկրներ, ուրիշ երկրներում չգիտեմ բախտ փնտրելու, ուրիշ երկրներում ձեզ ոչ ոք նույնքան սրտացավ, նույնքան հյուրընկալ, նույնքան ձեր մասին այդքան մտածող չլինելու, օրինակ Ֆրանսիա եք ուզում գնալ, Ֆրանսիայում մի 150 տեսակ ազգություն ու անգամ ֆրանսացու դուրս եք ու մտա մեզ ապանսարան տվեք, այնտեղ դուք չեք լինելու է Ղարաբաղցի, այնտեղ դուք լինելու եք հերթական փախստականը, ով կարող լիներ Ալժիրից, կարող լիներ Մարոկոյից, կարող լիներ Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունից, Տոգոյից, Գինեայից, Նորվեգիայից, Աֆղանստանից, Պաղեստինից, այդա, դրանց համար դուք ընդամենը ուղիղ մարդիկ ու վերջ, ու վերջ, սա ձեր հայրենիքն ու պետությունն է, մնացեք կառուցում, մնացեք կարծեք, իսկ ինչ վերաբերվում է Նիկոլին Փաշինյան, ես ուղիղ կարամ ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինքն իր ու իր ընտանիքի ամբողջ պարունակությունը դրել է պետությունը կառուցելու վրա, կարակ օգնեք, չեք կարակ, գոնե մի խանգարեք, իր համոր չի կարա մի անգամից ստացի, չի կարա, եթե մենք են որպես հարավություն, հասարակություն, չենք օգնում, այո իրար քննադատելով, ես քննադատություններին կողմ եմ ու դուք գիտեք ոնց եմ կողմ, ինչ տիպի եմ կողմ, բայց երբ որ ասում է երկրի ղեկավարը համակարգը դիմադրում է, այդ համակարգում հարցերը պիտի լուծի քաղաքացին ակտիվ, պետական քաղաքացին, ու պիտի լուծի ոնց իրար հետ կապվելով, իրար հետ կապի մեջ լինելով, իրար հետ մի ոտը ոտից առաջ դնելով, ուրիշ դեր չի լինի, այդ 300,000 պետական հաստատողները քփեականներ են, որ դուք հիմա որոշում եք պահիշխանությունը փոխվան բախի համակարգին, կպեն որ ձերից ձեր որ նայես մի 5-6,000 կուսակցական սիտում եք, կամ որ հանես միջից էլ բամերին ասենք, թո շատ կարույական ինձ նման անուսում մարդկանց, տատը տատքիչ մարդ են, որում մարդկանքից են սարսը, նին համակարգան, նին աշխատողներ, նին ռեսուրսը լավ բաներ կառաջարկեն, կփոփոխեն քեզը, նույն այդ համակարգը, ուրեմն այդ համակարգը, ուրեմն այդ հեղափոխական ալիքը, ոչ թե հեղափոխական արդեն, այլ նոր արժե համակարգի ալիքը պետացնել ու պահել, դրա համար իմ հասարակական կազմակերպությունը հիշում է հանրային օրակարգի պահպանություն, որովհետև այո օրակարգային խնդիրը պետական ինստիտուտների ու պետական քաղաքացու համագործակցությունը, համագործակցությունը, քաղաքացին պիտի ծառայի պետությանը, պետության ներկայացուցիչը պիտի ծառայի քաղաքացուն, ու վերջ, դա օրակարգային հարց է,
Cum pet ca hasnel dra? Ne vor ege temuticum care irar hai vole, irar amețe, nici ca hasnel gava taște. Nici ca hasnel. Ege nar de hima care cane dra. Mi banu ies ca hasnel, mi banu roman ca hasnel, mi banu menus. Ochi, normal, ochi, care vor avea ghitec pe patat mira azile. Ege cochnim tira. Ne-a spus meteciune. Vacea pe care n-a zis la vânătă, nu zora ca ai în bala arăcați, hai vânătă ca să amani, ca amana, dar cum nu ca amana să spună. Ete-l hotuși la mi peticiune ce? Bate și gorda arăcați, rara. Aici e și gorda arăcați, rara. Vor avea de ce pune pe peticiune în alte parte, rara. Nu e liba. Ca amana dritul ne buzu pohe, nu, când n-ar cum ne la zână, va fi auzut. Totul la anul, vor avea de dare, nu sunt atât de acani, parlamenta ca, fiți parlamenta ca din Hamaun sau Amana Dritovini. Durna, tot atât, și vor avea de Samara Dritovini, la tare, vor avea zi ca e gris, vă sunt papi, că rama cu un galic, da? Ia ce căpaș ce cat mite, gara, bă, inci în căpaș, ca mă spune, hai asta mi pat puțin pe tine, mi fac el în haia sa, bă, și hai asta mi voște, hai, bă, încă pe, bă, încă pe, pe tine, hai asta nu, pe tine, hai asta mi pat puțin. U în bolul patruciun mere, bolul patruciun cum? Mi să nu-mi dea nori, vinga ca vinga o tare a răsoanis nici pe sol. Ha să ne ghez pe picea mea, ai eu patruciun pe tivini. U vezi? Mi te ghez, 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 ha să ne bata. Մենք առանց ընդհանուր գործեր անենք ու անում ենք, անում ենք, թե դուզ առանց են առանցին, բայց այդ ամեն ինչ ընդհանուր գաղափարի մասին է։ Ժողովուրդ ջան, Արտեմ ջան, ես ձեր հարցում եմ ծանր կանեմ, նոր տեսա, ոչ ընդ։ Գործում ենք դեր ստանելու ենք, դա կարող է կապի լավ օվկիանոսի մեջ, բայց ես ունեմ պարտականություն, հստակ պարտականություն, որի մասին 3 տարի առաջվանից ասել եմ, ու իմ այդ պարտականությունը ոչ մի ժամանակի մեջ չի կարա հնանա կամ փուլանա. Ես հեռաբլուրի առաջ ունեմ պարտ, իրենք զովել են Հայաստանի Հանրապետության համար, Արցախում, բայց Հայաստանի Հանրապետության լինելության համար. Ուրեմն այդ Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի աշխարհի ամենալավ ինստիտուտը, որտեղ որ իրենց ազգու տակը պիտի շարունակի ապրել ու ստեղծագործել ու արարել ու հզորացնել, որպեսզի այլևս նման բանը չունի։ Ես այդ պարկը մարելուն եմ գնում, չգիտեմ, միջով մեռնելու չեմ հասցնելու մարեմ, դստահաբար, բայց ես գնում եմ այդ ճամբով։ Ես այդ մարդիկ տվել են իրենց ամենաթանկը, ճանկը, ես տալիս եմ կյանքից մի քիչ էժանված ժամանակ, կամ բան։ Եթե դուք ես տվեք, ապա մի ժամ, մի կուզան, որտեղ ինքան բանը դառնա, ինքան բանը դառնա։ Եկեք մենք պետության պետ մտածենք, պետական, ասում ենք, օրինակ, բարդերը ինչի մասնակց են, ախպեր, տնաքրդի, տեսնում ենք, որ հասնում է դրան, այդ բարդը, քաղաքացիներով եկեք մասնենք, ախպեր ջան, երեխեք ես տեսնեն, մի լավ բան սովորեն, տատիկին փողոցն են փողոցը ասի դառնա, գիտեք, որ ձմեռ ա, պետք է ամբանապարզ մի փոքր տեղացած է, մեզ մարդիկ ենք ծղած ընգրել, բայց շենքում մի հատ ջահել չկա, ջահելին ասեն, ջահելը գնա դուրսեցի, ասի, տատի ջան, գնում եմ խանութ, կաղաք եք հատապես, քեզ էլ առնեմ ջան, թողասի, թե ինչ անենք հերոս, մենք ամբողջ օրը նստած մեր բարքերն ու ավանդույթների վրա հումորներ ենք արել, ու հետո լուրջ ենք վերաբերում դրա, դրա համար այսօր մեզ թվում ա, թե չորս կողմից քամի ա, այո, քամի ա, որովհետև ջերմացնող չկա, որովհետև իրար չենք կպնում տաքանան, չենք կպնում մենք իրար, մենք կորցրել ենք 90-ականներից այդ ամեն ինչը, մեր մշակույթը տեսնում եք ինչ վիճակում են, դեր հասցրել, նու մեր Եսայան աննման ու նու ուելիտ են վիկը, անունների միջ կվարկը մեկին թարազասը մեկին կարևոր եմ ստեղ, էլի, բայց այդ ամենի չա բերել մեր մտավոր է սպեղկության ու մտավոր մերկության։
Zona sarută fata, care vor ghide să răspundă tehnica, e o tare stare portumen hagenan. Orina, chimii care o gândă la asta, ba asta, care e în octombrie, am vrut să hici ascatu. Hici ascatu, în octombrie, am vrut să mă critic, taxi în haza din gaul de la Maldu. Acum hici ascatu, m-a făcut public ce ciune. Ba nimic m-a asta volinat, ba. În jocul ultimul test, sunt dacă e cară baruciune. Nu, nu. Ara, nici așa. Nu te lăsăm în ac. Piti patrast linez, mis patrast piti linez. Ucaz ma ce puti linez. Ești ești un poveș așfatul, mure menez, ești cava cazul, piti habul patrastic banane, sara ești un altfel. Zangul meu, scurum, grasas, caiară, ne-a făcut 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 caiară, ne-